De aici. Bari Aravot, Bari Aravot, un noriț, Bari Aravot, si elihera staditoh. Cartumem iercare expasel, meg vor iercare expasel. Șat iercare, an hampere, în care o tață, în care așa li trea madruțiun, în care asumem că zași nana în Bari Aravot, așa nana în trea madruțiun, în care baiți amrai în arev nerevă în ghechel de zvăhciune luce. Ha, vor avea mer acordul de la masine, te dar sunt cica areva, pa imați că vor areva în stație în cohcă, Alina este în șpes mișt, este în stația cea ragaitne regalisen, baris pe care imați cea ragaitne regalisen. Ինչ ես ասում ես, ոչ ոչ չի փոխվել, կարևոր է այն բարձր տրամադրությունն են դրական լիցքերը, որով որ մենք եկել ենք, որպեսզի ձեզ հետ էլ կիսվենք, որ գոնե մի քիչ թեթևացնենք մեր առօրյան, չէ՞, առավոտյան լավ տրամադրության փորձենք շարունակել, որ օրը մի րոպե սկսել, որ ամբողջ օրը շարունակենք նույնքան բարձր տրամադրությամբ։ Ես ինձ ուրախ եմ, որ Անին ֆուտբոլից ոչինչ չի հասկանում, դրա համար վաղ առավոտից չի ասում, որ ցավակցում ենք Բարսելոնայի երկրպագուներին, այդ ո՞ւմն է ինձ։ Հա, բա, հա։ Ուրեմն ես ինչ լավ այսօր գորը չի, մենք 40 րոպե կլսենք ֆուտբոլի մասին, բայց կարծում եմ վաղն է կլրացել։ Չէ, ընդամենը Տասֆարկյանն գորացեց, որ երբ որ նա փոքր էր, նա իրեն համար ամենակարևոր երևույթը կյանքում էլ կլասիկոն էր, բայց հետո որ մեծացավ, հասկացավ, որ դա այդքան էլ նշանակություն չունի։ Ես ոչինչ չհասկացա այս տեքստին։ Փորձեց կոչել Բարսելոնայի երկրպագուներին։ Չէ, դասական միտք կար է, այդ կլասիկի պահը։ Չէ, այդ քո իմացած կլասիկը չի եւ դու չես կարող որ ոչ մեկի ցավը տալ։ Դե արի անցնենք առաջ խոսենք այն ամենից, ինչ որ ես եմ հասկանում, որ ես ինձ օտար չսկսում։ Համաձայնում։ Հիմնական թեմաներին կանցնենք իհարկե, բայց այս պահին առաջարկում ենք բարձր տրամադրությամբ լսել երաժշտություն, հետո վերադառնալ, շարունակել անցնել առաջ ու լինել միասին մի ամբողջ երկու ժամ։ Որի ընթացքում կհարցնենք, կհասցնենք սուրճ պատրաստել, որովհետև ամեն հետաքրքիրը դեռ չէր ունենա։ Ոչ մի առավոտ։ Գնացինք։ Կամ թե։ Հայատ պրոյեկտը Սիրիարատ աշտանային տրամադրությամբ է մեզ, ահա, արդյոք ոչինչ չի փոխվել, ինչպես հասկանում եք, եթե կա Հայատ պրոյեկտ մեր եթերում, ուրեմն պիտի լինի Ստորի Արթուրի կողմից եւ բարևներ գյումրեցիներին։ Բոլոր գյումրեցիներին բարևում ենք, հատկապես Հայատ պրոյեկտի այն ամենա իմ ինձ նմանին։ Այո, ինձ նման։ Մենք շարունակում ենք, շնորհակալ եմ, այո, շնորհակալ եմ։ Դե ի՞նչ, Սիրիլ հերոստայտող, մենք անցնում ենք առաջ, եթե հանկարծ ինչ որ մեկը այնքան է ուրախացել, որ մեզ տեսել է, որ մոռացել է թե այսօր շաբաթվա ինչ օր է, ամսվա ինչ օր է եւ առհասարակ ո՞ր։ Ես սիրով կարող եմ հիշեցնել, որ այսօր հոկտեմբերի 17-ն է 2022 թվականի, այն էլ օրվա 290-րդ օրը, տարվա 290-րդ օրը, իսկ դա նշանակում է, որ մինչեւ մեծ ծախսին մնաց 75 օր։ Այսինքն մինչեւ տարվա ավարտին ամանորյա գերուխումին։ Մեծ ծախսը բայց այլ 75 օր մնաց, գրեթե բան չմնաց։ Եվ այսպես 2002 թվականին հենց այսօր թողարկվել է առաջին ավտոմեքենան Cadillac մակնիշը։ Այո, Cadillac, դու գիտես դա ինչ է։ Մակնիշն է մեքենայի։ Չէ, բոլորը փոքր ժամանակ գիտեն, որ Cadillac-ը դա այն բաց մեքենան է, բայց խառնում են էլի Cadillac-ը ուրիշ երևույթի հետ։ Այն կյանքի է կոչվել Hyperlink Detroit, Detroit-ում, հա, եւ այդտեղից արդեն դա դարձել աշխարհահռչակ մեքենա, մի ժամանակ շատ-շատերը ունեին, սիրում էին, եւ այլն, հիմա չգիտեմ ինչքանով է հայտնի սիրելին։ Քիչ-քիչ կա, իհարկե, մայրաքաղաքում քիչ կա, բայց ովքեր որ Cadillac-ա տեր են, նրանց շնորհավորում ենք, որտեվ ձեր մակնիշը 1902 թվականի սկիզբը դրվել այսօր։ Ծնվել այսօր։ 1933 թվականի հոկտեմբերի 17-ին հանճարեղ գիտնական Ալբերտ Էյնշտայնը նացիստական Գերմանիայից տեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչի համար մենք շատ ուրախ ենք, որ տեղափոխվել է եւ շարունակում է։ 1972 թվականի հոկտեմբերի 17-ին է ծնվել հանրահայտ երգիչ, երաժիշտ, պրոդյուսեր, կոմպոզիտոր եւ դերասան Էմինեմը։ Այո, առաջին սպիտակամորտ, սպիտակամ, ահա։ Չէ, առաջին չէ, բայց սպիտակամորտներից մեկը, որ եկավ հաստատելու, որ հիփ-հոփում կարող է եւ սպիտակ լինել։ Կարող է լինել, շատերն էին փորձել ասել, բայց առաջինը, ում ընդունեցին սևամորտները որպես հավասարը։ Այո, այս մասին եք խոսքը։ Ես չգիտեի, գորներ ասել հիշել էի, ես ցիտում եմ գորին հաճախ։ Լուրջ ես ասում, գորը Էմինեմին ինչ որ բաներ քեզ պատմել, ինչ լավ է, բայց ասեմ, որ Էմինեմը նաեւ համարվում է աշխարհում ամենաարագ կարդացող ռեպերներից մեկը եւ հիմա այսպես շուտ ասելու կա այն տարբերակով շատ-շատեր են գալիս նրա չելենջը կրկնելու եւ նրանից անցնելու համար։ Այնպես որ Էմինեմը այսպես անցնում են արդեն։ Այստեղ պիտի ասեի իրանը, որ Էմինեմը դասականն է։ Դասականն է, այո, այն էլ կլասիկոյի նման մի բան է ուղղակի ռեփում։ Հոկտեմբերի 17-ը նաեւ մեծ պոետ, հայ մտավորական, հայագետ եւ պարզապես մեծ հայրենասեր Ավետիք Իսահակյանի հիշատակի օրն է։ Այո, գրողը կյանքին հրաժեշտվեց 1958 թվականի հենց այսօրը եւ եկեք նաեւ։ Բայց հավերժ մեզ հետ է ապրում, որովհետեւ նրա յուրաքանչյուր տողը սրտում է։ Ոչ միայն թող, հետաքրքիր մի պատմություն կա Ավետիք Իսահակյանի հետ կապված, երբ որ Ավետիք Իսահակյանի երգի տեքստերով մի գրական երաժշտական երեկո էր կազմակերպված եւ արտիստները բարձրանում են բեմ եւ երգում էին նրա ստեղծագործություններով տեքստերով երգերը, նա այսպես շատ խորամանկորեն կողքի նստածին հարցնում է. Իսկ այսում երգերն են երգում։
Գիտես ինչ է պատասխանում, պարզ սովորական հանդիսականը, ժողովրդի երկիրն են։ Այո։ Մի քիչ անցնում է, խորացնում է թեման, որ չէ, բայց այս ում երկիրն են, ասում է, դե ժողովրդի երկիրն են, էլի, վերջը, ասում է, ոչ, չէ, էլի, սա իմ գրածն է, ես եմ գրել, զարմանում ես հանդիսականը, ոնց կարող ես դու գրել, դու ով ես եւ այլն եւ այլն, մի քիչ այսպես լեզվակրվ ես ստացում, վերջում պարզվում է, որ այո, Ավետիք Իսահակյանն է նստած, բոլորը նրան ճանաչում են, ոտքի են կանգնում, ծափարում են եւ շնորհակալություն են հայտնում մեծ, մեծ, մեծ պոետին, բա, այսպեսի բան։ Եվ այո, իսկապես թե նրա յուրաքանչյուր ստեղծագործությունը կարծես թե ժողովրդի սրտից է բխում, ու դրա համար մեզ հետ է մեր կողքին ու կշարունակի ապրել։ Հոկտեմբերի 17-ը աղքատության վերացման պայքարի համաշխարհային օրն է, շատ կարևոր մի օր է։ Աղքատությունը ինչի՞ պայմաններ ճակատից չպացնեիր, չէ՞։ Կխոսենք երևի այս թեմայի մասին մի քիչ ավելի մանրամասն քիչանց, շարունակենք եթերը եւ եւս մի քանի տեղեկություն, որոնք զարմանալի են, հետաքրքիր են, շրջակա միջավայրին են վերաբերվում եւ պարզապես անտեսել դրանք, երբ ես տարածքում եմ, հնարավոր չէ։ Այո, եւ կան երևույթեր, որոնց մասին որ մենք չգիտենք, բայց գիտենք։ Ավելի շատ գիտենք, քան չգիտենք։ Օրինակ, այն որ գետածին հսկա է, այո, գիտենք բոլորս, բայց նա շատ դանդաղաշարժ է, սա գիտեն քչերը։ Հվում է, որ դանդաղաշարժ է։ Այո, չէ, դանդաղաշարժ է առհասարակ, բայց երբ նրան պետք է, նա կարող է վազել այն արագությամբ, որով կվազի առաջին կարգի վազորդը, օրինակ, մոռացա անունը, ապրես, այսպես ասայ, Հուսեին Բոլտը։ Գետածին ունի 1800 կիլոգրամ զանգված, ես չեմ կարծում, որ 5 կիլոգրամին զանգված ինձ ավելացնեի, ես կկարողանայի ավելի արագ շարժվել։ Բախտած գետածին փախստի ժամանակ կարող է ոչնչացնել իրեն հանդիպած ցանկացած կենթանու եւ ոչ միայն կենթանու, ու շատ արագ դառնալ։ Իսկ եթե 5 կիլոգրամ պակասացնեի ինքեզնից, ակտիվ կլինեի։ Իսկ գետածին միևնույնը կհոշոտվի իր գետածյու կողմից։ Միևնույնը, այո, բայց նա չէր կշտանա, այսպես ձիերը արագ են վազում, իսկ գետի ձիերը հատկապես։ Հիպոպատամուս հենց այդպես է, հենց հիպոպատամուս նշանակում է գետի ձի։ Ոտնահետքերի մասին խոսենք, որտեղ մատնահետքերի մասին հաճախ ենք խոսում, հիմա ոտնահետքերը։ Մարդու ոտնահետքերը լուսնի վրա երբեք չեն անհետանա, քանի որ այնտեղ երբեք քամի չի լինում, որը կարողանա ջնջել դրանք։ Այո, եթե որոշել էիք հանկարծ 45 համարի կոշիկների հետքեր թողնել, դեռ ապա դրանք կմնան։ Ես կարծում եմ Հոլիվուդի աստղերի ճեմուղին կարելի է տանել լուսին։ Ու հավերժեն տեղքում, օ, ինչ ռոմանտիկ է։ Ծովա աստղի աչքերը գտնվում են նրա յուրաքանչյուր ոտքի ծայրին։ Ես շատ եմ ուրախացել, ինքը միշտ կարող է ինձ ճպտալ աչքերով։ Ճպտալ ո՞ն է, չես կարող կյանքում բռնել նրա։ Բայց ինքը ճպտում է, կապ չունի քո բռնել չի բռնել, ինքը մեկ է ճպտում։ Լավ, բանի, թող բոլորը ճպտան, ճիշտ է։ Ռենգեր ջուրի կոտոշը կազմված է խիտ ու հաստացած մազերից, եթե դու կարծում ես, թե դա ոսկորը ինչ որ նման մի բան է, բայց ապա բացարձակ չէ։ Օրինակ մի երևույթ կա, որ տղաս ինձ ասաց, ես էլ նրան հակառակվեցի եւ հիմա էլ եմ գալիս հակառակվելու։ Տղաներից ո՞րը։ Մեծ եմ։ Նա փոքր չի հասկանա դա ինչա։ Դանիել, երբեք չես կարող բաց աչքերով փռշտալ կյանք, երբեք։ Նորից եմ կրկնում, ասում եմ, ես այսպես կարող եմ պահել, որ հանկարծ փռշտալուց չես կարող։ Ժորդ, երբեք չես կարող բաց աչքերով։ Բայց չեմ առաջարկում փորձել ապացուցել արդեն հակառակը, որովհետև հիմա քաղաքում կսկսեն այնպիսի փռշտոցներ, որոնք լավարի չեն բերի։ Լավ։ Իսկ ավելի փափուկ բան, բադիկի ճուտիկը մայրիկի համարում նրան, ում առաջինն է տեսնում ծնվելուց հետո։ Դե գիտես, հիմա դու այնպես ասացիր, տպավորության, որ մի որևէ բադիկի մայր ես դարձած արդեն։ Սիրով, սիրով, բայց գտնվում ես այդ դրության մեջ, թե պեջի։ Դեր պեջի։ Լավ։ Առաջին գրական ստեղծագործությունը, որ տպագրվել է տպագրական մեքենայի օգնությամբ, եղել է Մարկ Տվենի Թոմ Սոյերի Արկածները, եթե չգիտեիք, իմացեք։ Հեկաբելի Ֆինկա, լավ, եղել է, այո։ Գորտը ջուր չի խմում երբեք, այլ ջուրը կլանում է մաշկի միջոցով, այնպես ինչպես որ ուխտի սապատում չկա ջուր, այնտեղ կա ճարպ, որը սնում է իրեն, երբ որ նա չի ունենում ջուր։ Այո, կամ էլ դուրսով ճարպի մեջ կա ջուր։ Կա ջուր։ Այդքանը։ Ձյան ամենամեծ փաթիլը, որի մասին երբևէ հայտնել են որևէ մարդիկ եւ այլն, հայտնի է եղել, ունեցել է 38 սանտիմետր տրամագից եւ 20 սանտիմետր հաստություն, շատ մեծ, ոչ թե փաթիլ, այլ տենց ինչ որ մեծ կտոր ձյան, ավելի ճիշտ։ Այսինքն գալիս է նրան, որ պետք չեն երեխաները ձնագնդի կանեն, կարելի է փաթիլը վերցնել, տալ մեկի գլխին։ Եվ այդքանով կվերջանան ձեր բոլոր խնդիրները։ Արաբական թերակղզու ամենամեծ երկրում, Սաուդյան Արաբիայում, չկան գետեր կամ ջրի բնական աղբյուրներ։ Այս մասին կարծեմ շատերս գիտեն, ուղղակի ուզում եմ ասել, որ գնահատեիք, թե ինչքան երջանիկ ենք մենք, որ ունենք ջրի բնական աղբյուր։ Իսկ կան մարդիկ, որոնք որ նման են այս կենթանուն, որովհետև ջայլամի աչքերը ավելի մեծ են, քան նրա ուղեղը։ Սա փաստ է։ Այո։ Եվ այն ինչ դու ասացիր, եւ այն ինչ դու ասացիր։ Ես չէ, պարզապես այնպես չի, որ քեզ եմ նայում, ուղղակի տենց շփվում եք իրար։ Ես չի էլ մտածում։ Չէ, ուղղակի ես առաջ ընկա, որ հանկարծ ինքդ չասես նման։ Շնորհակալ եմ Արտուր, մեր հարաբերությունները միշտ հրաշալի են եղել։ Սպիտակ արջերը ունեն սև մաշկ եւ թափանցիկ մորթի, եթե դու կարծում ես, որ սպիտակ արջերը սպիտակ արջերն, ապա այդքան էլ չէ։ Իսկ մեր սպիտակ արջը գյումրեցի է։
Այո։ Դա։ Այո։ Այդ շատ կարևոր փաստ է։ Ճանճերն ունեն 5 աչք, դրանցից 2 ամենախոշորները գտնվում են գլխի կողային հատվածներում, իսկ 3 փոքրերը ճակատի վրա։ Դրա համար, երբ որ փոքր ժամանակ ուզում եք ճանճ բռնել, եւ թվում է թե մեջքան ցնա ձեզ չի տեսնում, ոչ, նա ձեզ ավելի լավ է տեսնում, քան դու կարող ես պատկերացնել։ Կարծես թե մեջ շատ շատ դպրոցական ուսուցիչներ, որոնք դրան գրատախտակին դեմքով էին մեզ մեջքով, բայց տեսնում էին թե մենք ինչ ենք անում։ Մի արա։ Մի արա, Արտուրիկ, մի արա, բայց ինչ։ Կոկորդիլոսն էլ, սիրելի հեռուստայտող, չի կարող իր լեզուն դուրս հանել եւ ասել, այնպես որ կարող եք հանգիստ դնել։ Ոչ, ճիշտ ասած, ես նոր բացեցի, որ կոկորդիլոսը լեզու ունի։ Որպեսզի ես ավելի հստակ կարողանամ Արտուրին դա բացատրել, առաջարկում եմ ցույց տալ նաեւ գնալ գովազդի, հետո կվերադառնանք եւ կանցնենք առաջ սիրելի հեռուստադիտող։ Գովազդ մեր եթերում։ Իսկ մենք կարող ենք։ Մենք կարող ենք։ Վերադարձել ենք սիրելի հեռուստադիտող, ինչպես միշտ ենք վերադառնում ձեր տներ, խոհանոց եւ այլն, որտեղ որ դրված է հեռուստացույցը եւ հետաքրքիր մի բան ունենք ձեզ ասելու, ավելի դրական եւ ուրախալի մի բան։ Մեր տաղավարում այս պահին հյուրընկալել ենք Մուշ պարային անսամբլի ներկայացուցիչներին, ավելի կոնկրետ գեղարվեստական ղեկավար Արթուր Հակոբյանին, բարև ձեզ, եւ երիտասարդ արտիստներին Մարիամին եւ Մարիային, ովքեր մեզ հրաշալի նորություններով են եկել զարմացնելու։ Նախ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Առաջին հերթին ասում ենք շնորհավոր։ Եվ հարցնում ենք, թե ինչու ենք շնորհավորում։ Մեր պատանդի մասնակիցները Մուշ անսամբլի մեկնել էին Բուլղարիա համերգների։ Համերգների մեծ մրցույթ փառատոնը իրականում, որտեղ մասնակցում էին աշխարհի բազմաթիվ երկրներից պարային խմբեր, եւ ի ուրախություն մեզ, մեր մանկական արտիստերը Grand Prix մրցանակին արժանացան։ Ինչ լավ։ Իրականում ոչ թե Grand Prix-ը 3 Grand Prix-ների մասին է այստեղ խոսքը, որպեսզի այո, որպեսզի ավելի բարձ հասնենք, թե ինչ է կատարվել այնտեղ, առաջարկում եմ կարճ տեսանյութ դիտել, հետո վերադառնանք ու շարունակենք զրույցը։ Ավելի լավ է մի անգամ տեսնել, քան 100 անգամ լսել։ Մենք մենք հետո նաև կլսենք։ Իհարկե։ Տեսնենք, լսենք, գնացինք։ Այսօր մեր առավոտյան թռիչքը կտրել է հարյուրավոր կիլոմետրեր եւ վայրեջ կատարել հարավային Եվրոպայում։ Մենք ուղևորվել ենք դեպի Բալկանյան թերակղզու արևելքում գտնվող Բուլղարիան, ուսումնասիրելու աշխարհի ամենահին քաղաքներից մեկը՝ Նեսևերը։ Քարե մայթեր, փոքր երկհարկանի շենքեր, ամենուր տարածված հուշանվերների խանութներ, հին բազիլիկ եկեղեցիներ, հուշակոթողներ, մի խոսքով՝ բաց թանգարան Բուլղարիայի հյուսիսային հատվածում գտնվող Բուրգասի մարզում։ Ահա թե ինչպիսին է աշխարհի ամենահին քաղաքներից մեկը՝ Հին Նեսևրը։ Սկզբում քաղաքը կոչվել է Մեսևրիա կամ Մեսեբրիա։ Այն հիմնադրվել է ավելի քան 3000 տարի առաջ եւ համարվում է Եվրոպայի ամենահին քաղաքներից մեկը։ Պատահական չէ, որ Հին Նեսևրը ամբողջությամբ գտնվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի պաշտպանության ներքո։ Նեսևրի հին հատվածը փռված է մեծ թերակղզու վրա, որը կապված է ցամաքի հետ լայն ավտոմոբիլային եւ հետիոտնային կամրջով։ Ինչը բաժանում է հին քաղաքը նորից։ Քաղաքը այնքան փոքր է, որ մի քանի ժամը բավական է այն ամբողջությամբ տեսնելու համար եւ քայլելու միջնադարյան փողոցների գունագեղ լաբիրինթոսներով։ Հնում թերակղզին գրեթե 2 անգամ ավելի մեծ է եղել, սակայն ավերիչ երկրաշարժը ոչ միայն կործանել է հնագույն շինությունները, այլև դրանք սուզել ջրի տակ։ Իսկ այն շինությունները, որոնք պահպանվել են, համարվում են քաղաքի այցեքարտը։ Հին Նեսևր քաղաքում կան 40-ից ավելի եկեղեցիներ։ Նախկինում եղել են շատ ավելին, պարզապես ոչ բոլորն են պահպանվել մինչ օրս։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ այդքան շատ են կառուցվել եկեղեցիներ այսքան փոքր քաղաքում։ Այժմ մենք ձեզ հետ կբացահայտենք։ Հռոմեական կայսրության փլուզումից հետո Նեսևրը մտավ Բյուզանդիայի կազմի մեջ, եւ Բյուզանդիայի կայսրը իր երկրի ամենահզոր քաղաքական հակառակորդներին, նախարարներին, զորավարներին, վաճառականներին, որոնց չցանկացավ մահապատժի ենթարկել, երկրից աքսորեց։ Նրանք էլ հարյուրավոր ընտանիքներով գալով եւ հաստատվելով այս հոյակերպ թերակղզում սկսեցին ապրել եւ շենացնել։ Հին Նեսևրում մշտական ապրող նշանավոր ընտանիքներից շատերը սկսեցին կառուցել ընտանեկան եկեղեցիներ։ Այդ հին
ժամանակներում Նեսևրում արդեն կար 40-ից ավել եկեղեցի, որոնցից մի քանիսը լավ պահպանված հասել են մեր ժամանակներ եւ համարվում են քաղաքի ամենատերսաժան վայրերից։ Կղզու խորհրդանիշներից է նաեւ մուգ փայտից պատրաստված բարձր ջրաղացը, որը ամբողջացնում է քաղաքի պատկերը եւ հիանալի հիշողություններ թողնում։ Երբևէ այնտեղ այցելած զբոսաշրջիկների հիշողություններում։ Պտտվելով Նեսևրում եւ հասնելով Կամուրջ, նրա աջ կողմում կարելի է տեսնել ծկնորսների հովանավոր Սուրբ Նիկոլասի հուշարձանը։ Հետաքրքիր փաստ կա այդ հուշարձանի հետ կապված։ Գրեթե ցանկացած պահի հուշարձանի վրա կարելի է տեսնել կորմորաներ, քաղաքում այլտեղ դրանք չեն հանդիպում։ Քայլելով Կամրջի երկայնքով, դուք անկասկած կգնահատեք շրջակա բնապատկերների գեղեցկությունը։ Ծովը, հեռավոր լեռները, Արագաստանավերը, անմիջապես Կամրջի ետևում սկսվում է հսկայական ամրոցի պարիսպը, որը պահպանվել է հին ժամանակներից։ Նեսևրը հարուստ է նաև թանգարաններով։ Անմիջապես Բերդի պատի ետևում է գտնվում Նեսևրի հնագիտական թանգարանը, որը բացվել է 1994 թվականին։ Թանգարանում կան հայտնաբերված հեռավոր Թրակիայի դարաշրջանի վկայություններ, ըստ որի քաղաքը 2000-ից 3000 տարեկան է։ Ընդհանուր առմամբ քաղաքի տարածքում բազմաթիվ հնագիտական պեղումներ են իրականացվում, հաստատելով Նեսևրի կարգավիճակը որպես Եվրոպայի հնագույն քաղաքներից մեկը։ Թանգարանը նաև ցուցադրում է ուղղափառ սրբապատկերների լայնածավալ հավաքածու։ Բացի թանգարաններից անպայման պետք է այցելել ամֆիթատրոն։ Այն գտնվում է քաղաքի հարավային մասում, ազգագրական թանգարանի նույն փողոցում եւ շատ մոտ է Սուրբ Հովանես ալիտուրգետոս չոծված եկեղեցուն։ Քաղաքում կա նաև ազգագրական թանգարան, որը գտնվում է ծովային նավահանգստի եւ ամառային թատրոնի մոտ։ Դուք ստիպված կլինեք մի փոքր քայլել այնտեղ հասնելու համար։ Թանգարանում կարող եք ծանոթանալ բուլղար ժողովրդի կյանքին, ավանդույթներին եւ սովորույթներին։ Քաղաքի ամֆիթատրոնը ոչ միայն հիանալի վայր է իր գեղատեսիլությամբ եւ բարձրությունից դեպի ծովի գեղեցիկ տեսարանով հիանալու հնարավորությամբ, այլև այստեղ հիանալի համերգներ, ամենամյա գեղեցիկ ու բովանդակալից փառատոններ են անցկացվում։ Եթե այնպես պատահի, որ դուք այստեղ գտնվեք հունիս-օգոստոս ամիսներին, ապա ականատեսը կլինեք Եվրոպայի տարբեր ժողովուրդների ազգային պարերի արժեքները պահպանող մրցույթ միջոցառմանը, որին նաև իր մասնակցությունն է ունենում Հայաստանը։ Այունակ այս տարի 2022 թվականի հուլիսի 27-ից մինչև օգոստոսի 18-ը հին Նեսևր քաղաքում անցկացվող ազգային պարերի մրցույթում Հայաստանը ներկայացրել է մուշ պարային անսամբլը։ Անսամբլի միջին խմբերում պարողները աննկարագրելի ելույթներ են ունեցել ներկայացնելով ժողովրդական պարերի հիանալի կատարումներ։ Եվ պատկերացնում եք, մեր փոքրիկ մշեցիները հաղթանակ են գրանցել հինգ անվանակարգերում և բարձր պահելով Հայաստանի պատիվը արժանացել միանգամից 5 Գրանտի։ Շնորհավորում ենք մեր երեխաներին փայլուն հաղթանակների համար և առաջ ենք շարժվում։ Նեսևրի փողոցներով քայլելը ամենից հաճելի է երեկոյան ժամերին։ Ամեն ինչ ռոմանտիկ լուսավորված է, հաճելի մթնշաղը գործի է դնում երևակայությունը և նկարազարդում գոյություն չունեցող մանրամասներ։ Իսկ եթե հեռանաք զբոսաշրջային բանուկ փողոցներից, կարող եք ձեզ գալ Միջնադարյան ժամանակահատվածում։ Շատ ռեստորաններում կենթանի երաժշտություն է հնչում, փողոցներում երևում են մնջախաղեր, բազմաթիվ զբոսաշրջիկներ շրջում են քաղաքում։ Հնարավորության դեպքում այցելեք այս հեքիաթային քաղաք, բացահայտեք, ուսումնասիրեք այս մեծ աշխարհի փոքրիկ ու հնամյա թերակղզին։ Հնարավորության դեպքում անպայման կայցելենք Բուլղարիային մանավանդ Նեսր քաղաքը, բայց քանի որ նրանք արդեն այցելել են, այն էլ բացի նրանից, որ այցելել են, այն էլ 3 Grand Prix-ով վերադարձել են, եկեք տպավորություններից խոսենք եւ ընթացքից խոսենք։ Ինչքան մնացիկ, ովքեր էին մասնակիցները, մեր տխրահարճակ հարևանները կային թե չկային այնտեղ։ Մասնակիցները Մոլդովայից կային, Սերբիայից, Բուլղարիայից, Վրաստանից, Հայաստանից, Մակեդոնիայից,
ովքեր են մեր հիմնական մրցակիցները, այսինքն եթե չլինեինք մենք, ով կհաղթեր։ Բնականաբար վրացիները։ Հա, բայց դե մենք կանք այնպես որ ինչի մասին է խոսքը, քննարկելու բան անգամ այստեղ չկա, հասկանալի է։ Քանի համար էինք ներկայացնում այս անգամ։ Ամեն խումբ ներկայացնում էր 2 համար 4 րոպեով, 4 սակավով։ Եվ քանի խումբ էր ներկայացած։ 8 խումբ էր։ Պարում էին անպայման իրանց երկրի, իրանց ազգի բարերը, ժողովրդական ազգագրային դա։ Ազգային ֆոլկլոր է, նա ներկայացված յուրաքանչյուր ազգի։ Մենք այստեղ բացի նրանից հիմա երեխաներին իհարկե կանգնադառնանք, բացի նրանից որ հաղթել ենք պարային կատարում ներկայացնելով, նաև եթե չեմ սխալվում լավագույն աղջիկ կատարող, լավագույն տղա կատարող, լավագույն տղամարդու տարազ։ Տարազներն են նաև։ Տղամարդու տարազ։ Գուցե ոչ միայն տարազ, տարազներն են նույնիսկ հաղթանակ են բերել։ Կարծում եմ այդ ժյուրին ճիշտ է գնահատել հայկական մշակույթը։ Մենք չենք կարող չհամաձայնել դες այդ ինչ խոսք։ Հիմա ժյուրին կանդրադառնանք։ Նախ եկեք հազար ներողություն, եկեք հասկանանք նաև ինչ պարեր են պարել այնտեղ։ Մենք պարել ենք մեր ազգագրական պարերը, տարբեր տարածաշրջանների պարեր, մաքուր, զուտ, ֆոլկլոր պարեր։ Բերդ չի եղել։ Չէ, դա Բերդ չի եղել։ Քեզ Բերդն է պետք հասկանալ։ Ավգանք երեխաներ, նախ քանի տարեկան եք, որի մեկդ քանի տարեկան է։ 11 12 12 12 Քանի տարեկանից եք պարում։ Ես 5։ Օ՜, մի ամբողջ կյանք։ Դու 6։ 6 տարեկանից։ Ահա, ստացվում է ամեն մեկը 5-6 տարի արդեն պարում եք, ճիշտ եմ հաշվում։ Հա, կյանքի կեսը պարում են, էլ։ Ստացվում է ձեր կյանքի կեսը, այո, իսկապես որ պարում եք։ Իսկ սկզբանե ընտրել եք հայկական պարերը, թե ինչ-որ ուրիշ պարել եք պարել հետո դուք անցի հայկականի։ Եղե, եթե չգիտեք, ասեմ, Անին պրոֆեսիոնալ պարուհի է, ամեն ինչ գիտի պարել, ասեմ։ Էնպես որ գնությունը պիտի այսօր տանակ։ Այո։ Ես շատ եմ սիրում հայկական պարեր եւ միանգամից հայկական պարերը մայրիկս տարավ։ Եվ մեզ շատ ուրախ է, որ ես պարում եմ մուսպարային ասամբլիում։ Ահա։ Ես ի սկզբանե պարել եմ հայկական պարեր եւ շատ եմ սիրում հայկական պարեր, նաեւ այլազգի ժողովուրդների պարերը ենք պարում։ Դրանք են հետաքրքիր։ Ահա։ Իսկ տարել են ծնողները, ընտանիքում ունեիք պարողներ, թե դուք եք ցանկացել եւ դրա համար են ձեզ տանը։ Ես ցանկացել եմ եւ մայրիկս էլ է պարուհի եղել։ Ահա։ Էլի հայկական։ Հայկական տարբեր երկրներ ազգերի։ Ապրեք, թե չէ ձեր տարիքում կան լատինո պարողներ կան, բայց ոչինչ չունեք դրանց դեմ։ Միտեսակ այդպես են չէդ։ Չէ, ոչ։ Ձեր դեպքում էլ ընտրությունը ձեր եղել, այնպես չի, որ չէ, աղջիկը պիտի պարի, ուրեմն դուր գնա պարի, հայեցին ազանուն են, չէ։ Չէ։ Հրաշալի է։ Բաբան եք ուզում ավելացնել։ Չէ։ Այս հրաշալի է, իհարկե շատ լավ է, որ երեխաները մասնակցում են ամենատարբեր մրցումների, հաղթանակներ են գրանցում եւ այլն, բայց եկեք փորձենք հասկանալ հատկապես այս շրջանում Հայաստանի համար ինչքանով է կարևոր հենց մեր ազգային պարերով, այս դեպքում պարերի մասին են քանի որ խոսում, ներկայանալ ամենատարբեր միջազգային հարթակներում, ներկայանալ մրցույթներին եւ ունենալ հաղթանակներ։ Սա ինչ է մեզ տալիս մի քիչ ավելի լայն իմաստով, բացի նրանից, որ այո, պարում ենք, հաղթում ենք եւ այլն։ Ես կարծում եմ, սա ռոպագանդայի ամենակարևորագույն ձևերից մեկն է, մեր ազգային, մեր մշակույթը, մեր պարերը, որտեղ մենք տեսնում ենք, որ ոնց նշեց մի քիչ առաջ, այո, մեր չսիրած հարևանները ամբողջությամբ սկսել են սեփականաշնորել, արդեն անցել են պարերին, արդեն անցել են երաժշտություններին։ Ես կարծում եմ, պետք է ամբողջ աշխարհում մենք ցույց տանք մեր ազգայինը, մեր պարատեսակները, նաև սրանով պետք է պայքարենք։ Գիտեք ինչ եմ ուզում հասկանալ, պարոն Հակոբյան, ինչպես դուք նշեցիք, շատ ամենատարբեր ոլորտներում ամենատարբեր բաներ իրենք փորձում են ինտեգրել ու ներկայացնել իրենցը։ Երբ ներկայացնում ենք այս կամ այն մրցույթին մասնակցելու, այս կամ այն պարը եւ այս կամ այն երաժշտության ներքո դա ներկայացնելու, ինչ որ տեսակի քաղաքական խնդիրներ, կոնֆլիկտներ առաջանում են, որ սա դերը դուք չեք կարող։ Այս պահը ո՞նց եք շրջանցում։ Նույնիսկ մրցույթը եղել ոչ այս անգամ իհարկե, որ ժյուրին 16 հոգի էին Իտալիայում կոնկուրսի ժյուրի անդամները, որ չեմ ուզում անդամ չսիրված այդ հարևանին, որակազրկեցին, որտեվ իրանք վերցրել էին մեր պարը, պարում էին եւ որ պարը Արա Գևորքյանի Արցախը եւ հայտարարում էին Արա Գևորքյանի անունը չէին տալի, ադրբեջանական ազգային պար, և նրանց որակազրկեցին, մրցույթից հեռացվեցին, որտեվ այդ ժամանակները դատական պրոցեսների բանի այդ երաշխության հետ կապված, և բնականաբար Արցախը չէր կարող լինել ֆոլկլոր ազգային պար, շատ է լինում և միշտ իրենց ֆոլկլոր ազգային չէր կարող լինել, միշտ այդ խնդրի առաջ և մեր ազգային պարերը
թուրքերը նորից վերցրել են նույն մի հատ, չգիտեմ, մի հատ մաստիկ են փոխել ներկայացնում են։ Հիմա դրա համար մենք պետք է շատ միջազգային հարթակներում, ինչու ոչ նաև Հայաստանում, տարբեր տեղեր մենք մեր բարերը անընդհատ պետք է ցուցադրենք, անընդհատ պետք է ներկայացնենք, որ ոչ մի շարժ չտանք։ Այս շատ լավ գալիս ենք, որովհետև թեման դատական նաև ավարտվել է, Արա Գևորգյանը հաղթել է, սա շատ կարևոր է մեզ համար, եւ նաև այս ռոտացիան, որ տեղի է ունենում եւ տեղի պիտի ունենա շատ առողջ տարբերակով, կադրային քաղաքականությունը ինչպիսին է, դեզեք երեխաները ասում են, որ մենք ընտրել ենք, մենք մեր հոժար կամքով գնացել ենք եւ պարում ենք, այ ուսուցիչները, այդ էստաֆետը, որ պիտի արվի, փոխանցեն այդ գիտելիքները հայկականը, որպեսի մասնիկ չսխալվի, չորսվի արանք ունենալ։ Այո, ինչպես էս ամենը տեղի ունենում։ Այ հենց իրենց պարուսույցը նաև իմ աշակերտն է եղել նախկինում, հիմա պաստորեն էստաֆետը արդեն կայացած է։ Այո, շուտվանից է կայացած։ Տածում երրորդ սերունդ։ Այո։ Եվ կարծում եմ ինչու ոչ, այս բալիկներից է շուտով կդառնան պարուսույցներ, ղեկավարներ։ Ես համաձայն եմ դրանց, այդ սերնդափոխությունը իհարկե կատարվում է, բայց այդքան աշակերտներից գոնե 1-2%-ն է, որ ընտրի պարային մասնագիտությունը, այդ ուղով գնա, ես ինձ համար։ Եկեք դրանցից հարցնենք, արդյոք ուզում են դառնալ պարուսույցներ, թե ուզում են միայն պարել, դառնալ արտիստներ, չգիտեմ, բալետի արտիստներ դառնան հետո վերջում։ Երեխաներ, արդեն ուշ է։ Հա՞։ Այո։ Անին դեկի։ Ուզում եք ապագայում լինել պարուհիներ, դա լինի ձեր մասնագիտությունը, հետո պարուսույց, գուցե ձեր ստուդիան ունենալ պարային, թե գուցե իրավաբան, որը շատ լավ պարում է, պայմանական իրավաբան է։ Չէ, ամենալավ իրավաբանների մեջ ամենալավ պարողը, ամենալավ պարողների մեջ ամենալավ իրավաբանը։ Շատ ինֆորմացիա չխկեր, չգիտենք երեխաները։ Ես շատ եմ սիրել պարել, ու ուզում եմ շարունակեմ միշտ իմ հայկական պարերը, ու հայս շատ եմ ուզում պարել։ Պարուսից դառնալ։ Հետագայում մտածում եմ։ Մի կադր պլյուս, բանակոպյան։ Այո, գնանք առաջ։ Բտրությունը բայց ձերն են, ինձ չի որ անպայման այդպես ասեք։ Չգիտեմ, երևի այո, կցանկանայի դառնալ պարուսույց։ Ուղղակի այլ բնագավառներ են ինձ հետաքրքիր։ Ինչ է հետաքրքիր բաց պարից կամ պարուսից լինելուց։ Տարբեր առարկաներ դպրոցի, բարդ առարկաներ հիմնական ֆիզիկա, քիմիա։ Այսինքն հնարավոր է, որ ժամանակի ընթացքում մի քանի տարի հետո, երբ բոլոր բեմերում արդեն լինես ու բավարարված կես գաս որպես պարող, ընտրես նաև երկրորդ մասնագիտություն, թե կարող ենք այդպես ասել, որը կապ կունենա ֆիզիկայի, կենսաբանության եւ այլնի հետ։ Այո։ Նման մտքեր կարող է մի քիչ կան։ Դա չգիտեմ, ես քիչ։ Թե կուսա այդպես ֆիզիկան, ես էլ այդպես շատ լավ չէի սիրում ֆիզիկան անկերտուս։ Այո, ես էլ հայց լեզուն եմ շատ սիրում։ Իսկ դպրոցում լավ եք սովորում, դուք ընդհատվում այո, ահա, հինգերով, թե հիմա հինգ բանոցից եմ, հինգը վատ է հիմա, շատ վատ է հիմա, շատ վատ է հիմա, հինգ, տաս, կսան, չգիտեմ, որ մեկն է հիմա, ինը, ինը կամ տասը, ինը տաս, իններով տասերով եք սովորում, ինչ լավ, ինչ լավ, եւ քանի որ միշտ եմ այդպես, բայց մեր ժամանակում ամենաշատը հինգներ, եւ քանի որ առաջիկայում նաեւ հանգստյան օրերն են, նաեւ արձակուրդներն են լինելու, եկեք այս պայն առիթից օգտվելով ողջունենք ձեր և դասատուներին և իհարկե պարուսույցներին, եթե դեմ չեք, պարոն Արմեն։ Ողջունենք, ահա, հլա, դուք ողջունեք, դուք սկսեք, ես ողջունեմ։ Լավ։ Չէ, դու ասա։ Չէ, լավ, ես կասեմ։ Հանրապետության մեջ չդնենք երեխաներին։ Իրապես շատ կարևոր է այսօր ոչ միայն միջազգային հարթակներում ներկայանալ, ինչը շատ կարևոր է, բացարձակ չենք ցածրացնում այս կարևորությունը, այլ նաև յուրաքանչյուրս մեզ համար, որպես հայ, շատ լավ ծանոթ լինենք մեր ակունքներին, մեր պարին, մեր երաժշտությանը, մեր առհասարակ հայ մշակույթին, որովհետև եթե մենք չգիտենք, չենք կարող մեռադրել ուրիշին, որ ինքը չգիտի։ Իհարկե, դիմագիծը եթե կորցրեցիր, վերջից դիմագիծը նաև պարն է, նաև խոսքն է, նաև տարազն է, նաև գիրն է, նաև նկարչությունը, ամեն ինչը խտացած է այստեղ եւ ամեն ինչի հետ կապ կա։ Որ լինենք արժանապատիվ հայեր։ Ձեզ շնորհակալություն ենք հայտնում հյուրընկալության համար։ Հյուրընկալության համար, հաղթանակների համար, չեմ կարող չասել 19 թվականին եւս եղել են գրամպրիներ, այնպես որ իրենց կյանքում կարծես թե բան չի փոխվում, համազգակի գրամպրիներն են շատանում եւ գավաթները։ Ձեզ պիտի հաջողություն մաղթենք եւ պարարվեստում եւ ցանկացած այն ոլորտում, որ դուք կընտրեք։ Մեզ մոտ էլ սիրելի հեռուստացույց գովազդ կլինի, որովհետեւ առանց գովազդ ոչ մի ուղիղ եթեր, եթերի նման չի։ Չի կարող կայանալ։ Այո, դա հայտի մի բան է, էլի։ Այո։ Գնացեք։
Վերադարձել։ Վերադարձանք բարեկամներ, ուզում եմ ասել Անին, նկատենք, որ ինչ սկսել ենք, մենք մի անգամ ենք դերասել բարի լույս։ Նորից ասենք, բարի լույս, բարի առավոտ, հրաշալի օր բոլորին։ Մենք բազմիցս խոսում ենք եթերում այն մասին, որ առողջ մարմնում միայն կարող առողջ հոգի լինել, պետք է զբաղվել սպորտով, պետք է ճիշտ սնվել, հետեւաբար եկեք միասին սկսենք զբաղվել սպորտով, չգիտեմ որքան հաճախ տական ենք, բայց հենց հիմա դա հնարավոր է անել, որովհետև հաջորդ տեսանյութը պատմում է ֆիզիկական առողջության մասին։ Այո, գնանք ին սպորտ, հասկանանք թե այնտեղից ինչ են մեզ հուշում եւ ինչ կարևոր խորհուրդներ կան։ Գնացինք։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ։ Այսօր մենք գտնվում ենք Ինսպորտ մարզառողջարանային համալիրում։ Վարկյան ներանց ընդամենը մենք կմոտենանք մեր փորձառու ֆիտնես մարզիչներին, կկատարենք վարժությունների շարք եւ դուք էլ մնացեք մեզ հետ, փորձենք միասին կրկնել։ Մենք արդեն տեղում ենք, հիմա կծանոթանանք մեր պրոֆեսիոնալ ֆիտնես մարզչի հետ, խնդրում ներկայացեք։ Ողջույն, ես Հասմիկն եմ, Ինսպորտ մարզառողջարանային կենտրոնում աշխատում եմ որպես ֆիտնես մարզիչ, եւ այսօր կներկայացնենք ձեզ վարժություններ, որոնք դուք կարող եք կատարել տան պայմաններում։ Եվ այսպես սկսենք քանիս վարժությունից։ Հենց ինձանից էլ կսկսենք, խնդրում Հասմիկ ջան, ինձ վրա եկեք ցույց տանք, թող մեր հեռուստադիտողներն էլ մեզ հետ կրկնեն։ Նախ եւ առաջ ցանոթանում ենք այս վարժության տեխնիկային։ Այն ավելի լավ կատարելու համար մեզ հարկավոր է ապոր մոտավորապես այս վարժության լարաջան կանգնում ենք։ Այսպես որ ոտքերը բացում ենք ուսերից մի փոքր լայն, թաթերը դեպի դուրս շատ քիչ։ Այսպես լավ է։ Ձեռքերը դնում ենք առաջ եւ կքանստում ենք աթորը, նստում ենք աթորը։ Շատ կարևոր է, որպեսզի ծնկները թաթերից առաջ չանցնեն, ինչպես նաև լինեն թաթերի ուղղությամբ։ Եվ այսպես կարող ենք կատարել 10-15 անգամ։ Ես շատ կարևոր է բարձանալուց արտաշնչելը։ Շնչում ենք բարձանալուց արտաշնչում։ Իսկ այն մարդկանց համար, ովքեր արդեն ծանոթ են այս վարժությանը, ինչ որ թափով արդեն կատարել են, ինչպես կարող ենք այն ավելի բարձրացնել, ինչպես կարող ենք այն ավելի էֆեկտիվ դարձնել։ Լավ ջան, կարող ենք ձեր բերել այսպիսի ռեզիններ։ Այն հագնում ենք ազդերին, ծկտերից մի փոքր վերև։ Փոքր վերև։ Առաջապես արդեն հրում ես պետք է, նույն սկզբունքով բացում ենք ոտքերը, ուսերից մի փոքր լայն, մի փոքր, և կատարում ենք քանիսը արդեն ռեզինի ազդեցությամբ, գնացինք։ Կարևոր է, որպեսզի ծնկները անպայման բացվեն դեպի թաթերը։ Ես ճիշտ եմ անում վարժությունը, ինչ կասեք։ Մի քիչ նորից բացենք դեպի թաթերը։ Ահա։ Բացանալու արտաշնչում։ Շնչում, բացանալու արտաշնչում կատարում։ Գնացի 10-15 անգամ։ Շատ լավ։ Բացում ենք ծնկները, շատ լավ։ Ստացվում է։ Այո։ Շատ լավ։ Ավելի շատ կատարելուց հետո ավելի լավ կնամտանալ։ Շատ լավ։ Իսկ կասեք, որ մկաններն են աշխատում ամենաշատ այս վարժությունը կատարելիս։ Շատ դժվում է նստամկանի վրա, բայց ընդհանուր աշխատում են նաև ոտքերի մկանները։ Շատ կարևոր մի բան ավելացնեմ, որ չենք մոռանում մեջ կողմից բարել, որովհետև հոգեվու շատ ռոստակները շատ են փակում մեջը, դրա շատ ֆունկցիա։
եկեք մի քիչ էլ բարդացնենք վարժությունը, ինչ կասեք, ինչ կարող ենք անել։ Ավելի բարդացնելու համար տան պայմաններում մեզ անհրաժեշտ կլինի ինչ-որ քաշող իր, տվյալ պահին ես կվերցնեմ ծանրաքարը, կրկում ենք ծանրաքարը, 5 կիլոնոց ծանրաքարը։ Ճիշտ եմ պահում։ Կրկենք։ Ոտքերը մի քիչ էլ կարող ենք բացել, շատ լավ, շարունակեցիք։ Ստեցինք, ծնկները բացում ենք, բացանալուց արտաշունչը, շունչ, արտաշունչ։ Եվ մի բան ավելացնեմ, որ եթե դուք ունեք տանը փոքրիկ բալիկներ, փոքր քաշով, կարող եք նրանց գրկել և նրանք էլ կարող են մասնակցել ձեր օրվա մարզման։ Շատ լավ լայֆհակ Հասմիկի կողմից, այսինքն ամեն հնարավոր տարբերակը կա, բայց իհարկե ամենալավ տարբերակը մարզվելու դա հաճախել մարզասրահ, ինսպորտ մարզառողջարանային համալիր։ Շնորհակալություն Հասմիկ ջան։ Շատ հաճելի էր, մեր մարզումները շարունակական են լինելու, հետևեք մեզ ամեն օր և նոր վարժություններ կծանոթանաք, կտեսնեք։Սիրելի աղջիկներ այս դեպքում տղաներն էլ պակաս չեն, նրանց էլ տղաներն էլ պակաս չեն, բայց մի տեսակ ոնց որ աղջիկները ավելի են կենտրոնանում մարմնի այս հատվածին, տղաների համար իհարկե, այսուհետ գիտեք թե ինչպես այն ավելի գեղեցկացնել։ Այո, եւ այս հատվածին ասելով եկեք նաեւ կանգնենք հաղորդման մեր հատվածին, որտեղ պիտի հիշենք եւ շնորհակալություն ասենք մեր գործընկերներին։ Այո, մեր գործընկերներին իհարկե պիտի ասենք շնորհակալություն, Աստերը դեղագործական ընկերությունը, սիրով տեղեկացնենք, որ բացի դեղատնային ցանցից արդեն ունի նաեւ on-line դեղատուն, որից կարող եք օգտվել, եթե զանգահարեք 012-809-940 համարով, դե կամ ինչպես հիշում եք, կարող եք asteria.am կայքից օգտվել, պատվիրել եւ գտնել ցանկացած ինչ ձեզ պետք է ձեր առողջությունը ելավելի բարելավելու համար։ Շնորհակալություն այդենք Արշավնյակ ստոմատոլոգիական կլինիկային, ատամնաշարի էսթետիկ տեսքի ամբողջական վերականգնում, Հայաստանում հազվադեպ կիրառվող կերամիկական վինիրների կամ ռեֆրակտորների միջոցով առավելությունները պատրաստվում են բժշկական ճենապակոց, շատ նուրբ է եւ ամուր, չի պահանջում ատամի խորը մշակում։ Երկարադիմաց կուն է, նաեւ պարունակում ավելի քան 50 երանգ, ինչը թույլ է տալիս ստանալ բնական ատամի գույն, այսինքն դրանք խիստ բնական արտաքին են ունենում, պարզապես լինում են ավելի առողջ։ Ստոմատոլոգիական խորհրդատվությունը անվճար է եւ մանրամասների համար կարող եք զանգարել 010-38-00-39 ներքին 1 հավաքելով 88-89-00-89-ը, ոչ թե 39-ը, նորից համարները 010-38-00-89-ը, ամրոցեն հավաքեք ներքին համարը, կհավաքեք 1 կամ բջայինը, խնդրեմ 091-38-00-89-ը կամ այցելեք Երևան Աբելյան 8-1։ Այո, նշենք նաև, որ մեր հաղորդման հովանավորն է ինսպորտ մարզառողջարանային համալիրը, որը գործում է 18 թվականից արդեն, ներառում է ամենատարբեր բաներ, հիմա ասենք։ Մարզադահլիճ, ջրի մաքրման, քարաստիճան, ֆիլտրման համակարգով, ինչը շատ կարևոր է, այդ մասին որպես կանոն հաճախորդները չեն իմանում, բայց դա հենց մեր առողջության մասին է, առանց դրա այլ չի լինի։ Շատ մեծ լողավազան 8 լողուղիով, լողուղիով կամ էլ չգիտեմ։ Այո, ոնց է հայերեն ճիշտ։ Լողուղի ունի 8 տարբեր, որ չխանգարեն, այո։ Կարդիոպարապմունքների, մարտարվեսների, խմբային մարզումների, յոգայի եւ մանկական սրահների, այսպես հագեցած ընտրանի էստեղ նաեւ կա, ակումբում գործում է նաեւ սպա կենտրոն, խանութ եւ սրճարան։ Եկեք ինսպորտ սիրելիներս օգտվեք առաջարկող ծառայություններից եւ հիշեք, որ համալիրը գտնվում է Փարիզ Սևակ 8-3 հասցեում, հեռախոսը համարն է 044-44-94-49։ Իսկ այնտեղ գնալու համար, ովքեր որ ուզում են մի քիչ քաշ գցել, նախ պիտի քաշ հավաքել, իսկ դրա համար կա շատ կարևոր մի գործընկեր, ում անունն է Pizza Ayo։ Հիշեք, եթե Pizza Ayo, ապա Ayo, Pizza Ayo, մի անգամ։ Դու պատմիր, ես միացնեմ հավելվածը։ Շատ հետաքրքիր, ձեր սմարթֆոններում ներբեռնելով Pizza Ayo հավելվածը, դուք կարող եք ցանկացած վայրից պատվիրել ձեր նախընտրած պիցան, բայց նախադեպը կայանում է նրանում, որ դուք ոչ թե պատվիրում եք, ուղղակի պիցա չեք պատվիրում, է դուք ընտրում եք թե ինչ լինի։ Կոպիտ ասես, դուք եք հավաքում ձեր նախընտրած, դուք եք հավաքում ձեր նախընտրած պիցան, բաղադրիչները, բաղադրատոմսը, ընտրում եք ինքդ, ընտրում եք ինքներդ եւ նաեւ կարող եք
այն սեյվել, որպեսի հետո, եթե ձեր դուրը եկավ, միանգամից պատվել, առանց նույնը կրկնելու։ Օրինակ, էլի անդատված, հիմա նորից կմիան։ Օրինակ, ընտրում եք պայմանական այս մեկն եմ ուզում, անցնում եմ առաջ, այո, լոշիկի, ուզում եմ, որ լինի, չգիտեմ, պանիր, անկապ հիմա բաներ եմ անում, այնպես չի, որ սա է, հիմա ուղղակի տոմատը, չգիտեմ, վեգն ինչ-որ մի բան ընտրեցի, ասենք թե, հա, անցնենք առաջ, ասում է, ինչ եք ուզում, մեկն եք ուզում, թե էլի եք ուզում, ընտրում եք մեկն եք ուզում, թե էլի եք ուզում, և պատվերը ուղարկում եք, այնպես որ սիրելի ընկերներ, կարող եք պատվիրել, համտեսել և նորից պատվիրել, հետո նորից համտեսել, հետո էլի պատվիրել ու էլի համտեսել։ Google Play-ում ներբեռնեք Pizza Ion և տարին 12 ամիս դարձեք խոհարար։ Ու ամեն անգամ երբ ուտում եք, ասեք, այո։ Իմ պատրաստած պիցան համով էր և ֆիդբեքեր վերցրեք ձեր ընկերներից։ Ասում ենք մեր բոլոր գործընկերներին շնորհակալություն և անցնում ենք առաջ, սիրելի հերոստատի տող։ Մենք չենք խոսել ում մասին Արթուր այսօր, որ պակաս է մի բան։ Եթե հայտնի ինչ-որ մեկից։ Աստղերի, այո, չէ, մենք սիրում ենք, չէ, բամբասել։ Հա, ճիշտ է, աստղերից չենք խոսել։ Բայց այս անգամ մի քիչ այդքան էլ բամբասանք չի լինելու։ Ինչպես գիտենք, շատ-շատեր ես քննարկում են նրանց հագուստը, քննարկում են նրանց սանրվածքը, պահվածքը, ովում հետ ամուսնացավ, բաժանվեց և այլն, մի խոսքով հայտիների կյանքի մասին է ժամանակը մի քիչ խոսել։ Այդ ամենամասին իհարկե կիմանանք Վարկյաներ անց առավոտը շանթում հաղորդման էկրաններին աշխարհի ամենահետաքրքիր սիրո պատմություններից մեկն է։ Ամենագեղեցիկ, ամենարոմանտիկ, ամենամնյամնյամնյամ։ Ամենակարևորը եւ աշտանցերը լրիվ ուրիշ է, որովհետեւ ինչպես Ախվերդյանն է ասում, մեր սիրո աշունը երբեք չի կրկնվի, բայց թող սիրո աշունները շատ լինեն յուրաքանչյուրիս կյանքում եւ այսպես ժամանակակից ֆրանսիական սիրո պատմություն շանթի ուղիղ եթերում։ Այս մենք վերադառնանք տաղավար մի քիչ ավելի ուշ։ Կովազդային դատարից հետո։ Մի րոպե, սիրես հետո։ Դե հետ եմ ասում, դե հետո, հիմա դե ես։ Էմանուել Մակրոն և Բրիջիտ Մակրոն։ Նախագահներն ու առաջին տիկնայք միշտ հանրության ուշադրության կենտրոնում են։ Մարդիկ քննարկում են նրանց հագուստը, սանրվածքը, ինչպես քայլեցին, ինչպես խոսեցին և այլն։ Այսօրվա տեսանյութում մենք խոսենք Ֆրանսիայի գործող նախագահ Էմանուել Մակրոնի և նրա կնոջ Բրիջիտ Մակրոնի մասին։ C'est pas possible. Si. Non, c'est pas vrai. C'est Julien. Նրանց հարաբերություններն անվանում էին ոչ տիպիկ, տարօրինակ, իսկ խիստ քննադատողներն անգամ սխալ։ Այնուհանդերձ, չնայած հասարակության տարատեսակ քննադատություններին և բացահայտ տարիքային տարբերությանը, զույգը երկար տարիներ է արդեն ինչ միասին է։ Էմանուել Մակրոնը հանդիպել է իրապա կնոջը, երբ սովորել է Ամիենի Լապրովիդենս Բրոցում, որտեղ Բրիջիտը դասավանդում էր ֆրանսերեն և գրականություն, զուգահեռ ղեկավարելով նաև դպրոցի դրամատիկական ակումբը։ Բրիջիտը այդ ժամանակ 39 տարեկան էր, ամուսնացած էր ու արդեն ուներ 3 երեխա, իսկ Մակրոնը 15-ամյա հասարակ դեռահաս էր։ Չնայած 24 տարվա տարիքային տարբերությանը, ապագա ամուսինները ծանոթության սկզբից էլ միմյանց նկատմամբ ինչ-որ բան են զգացել։ Մակրոնը Բրիջիտին խոստովանել է իր զգացմունքները, երբ 16 տարեկան էր։ Էմանուելի ծնողները կասկածել են, որ իրենց որդու կյանքում ինչ-որ մեկը կա, բայց կարծել են, որ որդին հանդիպում է Բրիջիտի դստեր հետ։ Սակայն, երբ ճշմարտությունը բացահայտվեց, նրանք Բրիջիտին խնդրել են չշփվել իրենց որդու հետ, մինչև գոնե նրա 18 տարեկան դառնալը։ Հետո ծնողները Էմանուելին ուղարկել են Փարիզի էլիտար լիցեի, հույս ունենալով, որ այդ կերպ հեռու կպահեն իրենց որդուն Բրիջիտից։ Մենք պարզապես չենք կարող հավատալ դրան։ Երբ Էմանուելը հանդիպեց Բրիջիտին, մենք չենք կարող պարզապես ասել, հիանալի է, ասել է նախագահ Ֆրանսուա Մակրոնի մայրը։ Իսկ հայրը, Ժան-Միշել Մակրոնը, հավելել է, որ ինքը գրեթե ընկել է աթոռից, երբ առաջին անգամ իմացել է որդու և ուսուցչի սիրավեպի մասին։ Բրիջիտը Փարիզ Մաչ ամսագրին տված հարցազրույցում պատմել է, որ Էմանուելը հայտարարել է, որ կամուսնանա նրա հետ, երբ 17 տարեկան դառնա։ «Դու չես կարող ազատվել ինձանից, ես կվերադառնամ և կամուսնանամ քեզ հետ», ասել է Մակրոնը սիրելին։
Բրիջիտը Էմանուելի մասին ասում էր, որ նա այնպիսին չէր, ինչպես իր հասակակիցներն էին, այլ նա նման էր չափահաս տղամարդկանց։ Երբ Մակրոնը մեկնեց Փարիզ, մի ամբողջ տարի չտեսավ իր սիրելին, սակայն նա ոչ մի օր չի մոռացել նրա մասին և անընդհատ հեռախոսով կապ է պահպանել նրա հետ։ Իսկ երբ Էմանուելը դարձավ 18 տարեկան, նա և Բրիջիտը սկսեցին բացահայտ հանդիպել, բայց սա ավելացրեց նոր խնդիրներ։ Բրիջիտի ընկերուհին պատմել է, որ դա խոչընդոտներով ու բարդություններով լի շրջան էր Ֆրանսիայի ապագա առաջին տիկնոջ կյանքում։ Նա իրար ետևից սկսեց կորցնել իր բոլոր ընկերներին, որոնց հետ կյանքի տարբեր ժամանակներում մտերմացել էր։ Ասես, մեկ գիշերվա ընթացքում նրանք փոխված լինեին, խուսափում էին շփվել տիկնոջ հետ և հիմնականում հեռու էին մնում նրանից։ Բրիջիտի ամուսինը, Անդրե Լուի Օզիերը, երբ իմանում է կնոջ դավաճանության մասին, անմիջապես լքում է ընտանիքը։ 2006 թվականին էլ վերջնական բաժանվում։ Դժվարագույն ժամանակահատված էր ինչպես Բրիջիտի, այնպես էլ Էմանուելի համար։ Բոլորը քննադատում էին նրանց, ոմանք էլ ամաչում էին շփվել, սակայն Մակրոնը շատ էր սիրում սիրելիին և պայքարում է մինչև վերջ։ Նա իր ապագա կնոջը տված ամուսնական խոստումը կատարում է 29 տարեկանում, զույգն ամուսնանում է 2007 թվականին։ Բրիջիտը հարցազրույցներից մեկում ասել է. «Կյանքում լինում են պահեր, երբ պետք է քեզ սական ընտրություն կատարել։ Իսկ ինձ համար դա հենց այդպիսի պահ էր։ Այսպիսով, այնիշ տեղի ունեցա վերջին 20 տարիներին դադարում է նշանակություն ունենալ։ Իհարկե, մենք նախաճաշում ենք միասին, ես իմ կնջիրներով, նա իր երիտասարդությամբ, բայց դա է կյանքը. Եթե ես այս ընտրությունը չկատարեի, կյանքս իզուր կապրեի։ Ես զգում էի, որ պետք է ապրեմ այդ սերը, որպեսզի լինեմ բացարձակ, երջանիկ»։ 2014 թվականին Էմանուել Մակրոնը դարձավ Էկոնոմիկայի նախարար, իսկ 2017 թվականին Ֆրանսիայի նախագահ։ Այնուհետև զույգը հայտնվեց համաշխարհային հանրության ուշադրության կենտրոնում և կրկին բախվեց այն դատապարտմանը, որի միջով անցել էին տարիներ առաջ, բայց նրանց սերը հաղթահարեց նաև այս փորձությունները։ Այնուամենայնիվ զույգը երկար տարիներ ապացուցում է, որ բոլոր տարիներն իսկապես ենթարկվում են սիրուն, իսկ Բրիջիտը, Մակրոնը միշտ լրագրողներին ասում է. «Քանի դեռ ես և Էմանուելը միասին ենք, ամեն ինչ լավ է լինելու»։ Սիրելի հեռուստադիտող, ահա թե ինչպիսին է լինում սերը անկախ տարիք չի հարցնում։ Անկախ տարիքից, ինչի թողում խոսեմ ես տղան այսօր առավոտից։ Մի խոսքով սիրեք և սիրված եղեք, իսկ մենք սիրում ենք գովազդը և գովազդին տալիս ենք ժամանակ։ Եկեք գովազդի հասկանանք ով չի տալիս, էլի ու մեր չի տալիս, գովազդ մեր եթերում։ Անի, ինչ սկսել ենք, սթորիզել եմ արել։ Շարունակում ենք եթերը սիրելի հերոսայտող, հումորը հումորի հարկ է, բայց հիմա խոսելու ենք խիստ կարևոր թեմայի մասին, որի մասին աշխատում ենք շատ խոսել մեր եթերում, ինչպես գիտեք։ Ինչքան շատ դրանից, այդքան լավ։ Իմիջիայլոց շատ թեմայի ճյուրեր ունենք այս պահին մեր տաղավարում, նրանք Մայր Խելացի ու կարևոր գործով զբաղվում։ Թերպանչյան առողջապահական գիտությունների ֆակուլտետի Հայաստանի Ամերիկյան համալսարանի։ Այո, կամ այդպես Հայաստանի Ամերիկյան համալսարանի Թերպանչյան առողջապահական գիտությունների ֆակուլտետի գիտաշխատողներ Ժաննա Սարգսյանը այստեղ եւ Զարուհի Գրիգորյանը, ձեզ ասենք բարի լույս, շնորհակալություն։ Երկու շաբթի օրով եկել եք եւ ասել եք այստեղ, որպեսզի մենք բոլորին կրկին անգամ հիշեցնենք, որ ծխելը վնաս է։ Ծխելը վնաս է շատ, բայց այստեղ կարևոր բան կա, դուք ոչ միայն գիտաշխատողներ եք, այլև որակավորված մասնագետներ եք երկուստ էլ եւ ամերիկյան Ջոնս Հոփքինս համալսարանի որակավորված մասնագետներ եք։ Ուզում եմ նախ հասկանալ, որ ինչով է տարբերվում որակավորված մասնագետի աշխատանքը եւ առանցքային գիտելիքը Ջոնս Հոփքինսի եւ գիտելիքը, հա, այս ոլորտում ինչ կարող անել մասնագետը, որը ունի որակավորում եւ պարզապես քաղաքացին, օրինակ ես, որը էլի դեմ է ծխելուն եւ չունի համապատասխան գիտելիք, որակավորում եւ այլն։ Բարի լույս, նախ շնորհակալություն մեզ այստեղ այս հյուրընկալելու համար այսօր։ Նշեմ ձեր հարցինի պատասխան, որ Ջոնս Հոփքինսի համալսարանը, որ ամենահեղինակավոր հանրային առողջապահության ֆակուլտետը, ամենահեղինակավորն է ամբողջ աշխարհում, այնտեղ ծխախոտի դեմ պայքարի ինստիտուտ կա, այսպես ասած, որը առաջատարներից է աշխարհում, եւ այդ ինստիտուտի շրջանակներում իրականացած այդ ծրագիրը, որակավորման դասընթացը, որի շրջանավարտն եմ ես, իսկ Ժաննան այս պահին ուսանող է, մեզ թույլ է տվել առաջին հերթ
արդին ենթարկվել այսպես ասած միջազգային փորձին։ Այսինքն բազում երկրների ուսանողներ, մասնագետներ, այսինքն գործող մասնագետներ ծխախոտի դեմ պայքարի ոլորտում միավորվեցին այդ դասընթացի շրջանակներում, որպեսզի կիսվեն փորձով նախ։ Այնուհետև սովորեն ուսուցանեն միջազգային փորձը, ծխախոտի դեմ պայքարի լավագույն փորձառությունը, թե հաջողակ երկրների, թե չհաջող, անհաջող երկրների փորձը, հաջողություն ունեցած փորձերը, այո, այդ ամբողջություն, այդ ամբողջ փորձառությունը շատ կարևոր էր կայանալու որպես ծխախոտի դեմ պայքարի մասնագետ, ունենալով որոշակի հիմք, գիտական հիմք, փորձի վրա հիմնված հիմք, եւ ենթադրում եմ համադրել ես ամենը, որ դուք ասացիք, որ այսպես հավաքվում եք փորձի փոխանակում, հաջողված, չհաջող այն մեխանիզմները, այն գործիքակազմը, որը որ կիրառվում է այնտեղ, նման է այն գործիքակազմին ու մեխանիզմին, որ կիրառվում է Հայաստանի Հանրապետությունը, որտեղ աշխարհը աշխարհով Հայաստանը մի առանձին կղզյակ, առանձին աշխարհ։ Ներիր, եթե դրեմ չեմ ձեն չես լրացնեմ, որտեղ որպես կանոն կան շատ լավ նախագծեր, որոնք մենք տեսնում ենք, հավանում ենք շատ, ուզում ենք բերել, բայց ադապտացնելու մասին մի քիչ մոռանում ենք, մեզ թվում է, որ այդ նույն ձևով պիտի բերենք այս մասին։ Շատ շնորհակալ եմ այս հարցի համար, նշեմ, այս հարցի շնորհին ես կկարողանամ ողջունել մեր օրենքը եւ ընդգծել, որ մեր օրենքը շատ լավն է։ Պաստորեն, ճիշտ է ասված մեր օրենքի մեջ, որ հանրային վայրերում բաց տեղերում ծխել չի կարելի, եւ եթե դու գտնվում ես, չգիտեմ, այնակ որ Կասկադում նստած ես, սուրճ ես խմում եւ կարող ես այսպես վեր կենալ, դուրս գալ, մեկ քայլ են կողմ ծխել եւ նստել, դա օքեյ է, ինչպես ասում են։ Մի րոպե, թող մասնակցեմ։ Ես հիմա ծխողների շահերն եմ պաշտպանում, ոնց հասկացաք, էլի։ Սկսենք սկզբից։ Առաջինը օրենքի մասին խոսենք եւ մեր փորձի, միջազգային փորձի համեմատականության մասին։ Մեր օրենքը առաջադեմ միջազգային բոլոր առաջարկությունների հետ համաձայնեցված, ներդաշնակեցված օրենք է։ Այսինքն լավագույն պրակտիկայի փորձի հիման վրա մշակվել է օրենք, որը ներդրվել է Հայաստանում եւ ողջունվել է միջազգային հանրության կողմից։ Բաց եւ փակ տարածքների մասին, այո, կա մեծ քննադատություն հանրության կողմից, իրավամերժություն չեմ կարող ասել, որ կա, փակ տարածքներում բնականաբար արգելվում է ծխել եւ դա կարծես թե իրականացվում է։ Եվ արդեն իսկապես որ արգելվում է, ոչ միայն օրենքով, այլեւ իսկապես տեսնում ենք, որ արգելվում է ու չի արվում այդպես։ Իսկ բաց տարածքներում փորձը ցույց է տալիս, որ մի քիչ ավելի դժվար է այդ օրենքի, այդ կոմպոնենտ օրենքի ավելի դժվար է իրականացվում, եւ մենք իրականացել ենք հետազոտություն, որը ցույց է տվել, որ Երևանում այցելած այդ հաստատությունները, որ մեր հետազոտական թիմը այցելել է, գրեթե 80%-ից ավել հետևողականությունը վատ էր, այսինքն ծխել դիտարկվել էր, ծխելու փորձ, ծխելու գործընթաց դիտարկվել էր։ Այստեղ իրականում պետք է իրականաց աշխատանքներ, հանրային իրազեկման աշխատանքներ, հանրության ներգրավման աշխատանքներն անհրաժեշտ, որպեսզի թե այցելուները, թե աշխատակիցները բոլորը մի այս մակարդակում գտնվեն գիտակցության, որպեսզի իրարկեն օրենքը պատշաճկեպով։ Գիտեք ինչի օրենքի մասին կարծես շատ ենք խոսել, երբ կարծում եմ չկա մի մարդ, որ հետաքրքրված է ու չի, գոնե թե մի անգամ կետերը չի հանդիպել, բայց ուզում եմ մի քիչ կենտրոնանանք այն փաստին շուրջ, որ այո, կարծես թե սկսել է օրենքը գործել, ամեն ինչ լավ է, տեսնում ենք այդ փակ ստենդները, տեսնում ենք, որ փակ վայրերում կարծես թե արգելում են եւ իսկապես ստուգանում են եւ այլն, բայց բայց մենք միշտ տեսնում ենք, որ մի բան արգելվում է, մյուս տեղից կրկնակի է սկսում ավելանալ, այլ այդ էլեկտրոնային տարբերակները, որոնք որ ամեն քայլափոխին տեսնում ենք, որոնց արգելքները կարծես թե չկան ու չի էլ նախագծվում, որ լինեն, ուզում հասկանալ, որքանով է սա համարվում ծխախոտ, պիտի սրան ուշադրություն դարձնենք, թե նորմալ է, որ կա, մի քիչ այս մասին եթե կարելի։ Շնորհակալ եմ, շատ կարևոր հարց եք բարձրացնում, իրականում այս նորարարական արտադրատեսակները հենց ստեղծվել են ինդուստրիայի կողմից առաջին հերթին մեր երիտասարդներին թիրախավորելու համար եւ կարողանում են թիրախավորել, որովհետեւ ավելացնում են համեր, հոտեր, այսինքն ինչ որ ձևով նաև նորաձև են ներկայացնում, եթե դու ծխում ես, դու նորաձև ես եւ այլն, դա ինդուստրիայի տակտիկաներն է, որ իրանք օգտագործում են, որպեսզի ներգրավեն մի նոր սերունդ, որը իրենցից կախված լինելու իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Ցավոք արդյունավետ են իրենք այս գործում, այո։ Եվ որպեսզի մենք կարողանանք որևէ ձևով պատշաճ պատասխան տալ եւ պաշտպանել մեր երիտասարդների առողջությունը, մենք փաստորեն մեր օրենքում ներգրավել ենք բոլոր տեսակի ծխախոտային արտադրատեսակները, դա կլինի
տակացվող այդ սիգարետները, դա կլինի այդ էլեկտրոնային սիգարետները, այսինքն օրենքը ներառում է այդ բոլոր ծխախոտային արտադրատեսակները եւ դրանց փոխարինիչները, այսինքն եթե արգելվում է օրինակ դրսում կամ ներսում հաստատության ծխեր, դա վերաբերվում է եւ ավանդական սիգարետին եւ մնացած բոլոր տեսակներին, որոնք այնքան են շատացել, կարծես թիվու համար էլ չկա, ես ախտրամ ներնել եմ խաղը։ Որպես առողջապահական գիտությունների գիտ աշխատողներ, եկեք հասկանանք, փոխարինիչները, էլեկտրական վայպսները, չգիտեմ ինչերը, դրանք որքան որ փոխարինում են, թութուն չեն պարունակում կամ շատ աննշան քանակությամբ, վնաս է թե ոչ։ Կամ այդպես է թե ոչ, գուցե պարունակում են, մենք չգիտենք, որտեղ Վարշավի հետևանքն կգրում գիտ։ Տեսեք, այդ բոլոր ձեր նշած արտադրատեսակները պարունակում են նիկոտին, որ առաջացնում է կախվածություն, իսկ մեր երիտասարդների դեպքում իրենք ավելի զգայուն են, շատ ավելի զգայուն են կախվածություն ձևավորելու, և շատ անհատական է մի երիտասարդին, օրինակ, կարիք կլինի մի անգամ ծխել և կախվածություն ձեռք բերել, մյուսին ասենք մի քանի անգամ ծխել և կախվածություն ձեռք բերել, և նպատակը հենց դա է, որ նիկոտինի միջոցով, այսինքն ձերբակալել այդ երիտասարդին ու ամբողջ կյանքում սարքել կախված սերում։ Այդ թվում նաև մեկ անգամյա օգտագործման էլեկտրոնային սիգարետները և պարունակում են նիկոտին, որը որ կրկին կախվածության մեջ է դնում։ Այո, այո, ցանկացած այդ էլեկտրոնային կամ այլ նորարարական արտադրատեսակները, որոնք խապկանք են, իրականում խապկանք են նոր տեսակ, ինչպես Ժաննա նշեց, ծերուն ձեր կախվածության մեջ պահելու համար, բացի դրանից մեկ այլ առողջապահական լուրջ խնդիր է, որ այդ երիտասարդները, ովքեր փորձում են էքսպերիմենտ անում, այսպես ասած, այդ արտադրատեսակների հետ, ինչ որ պահի իրենց կյանքում անցնելու են ավանդական ծխախոտներին և կրկնակի օգտագործում իրեն։ Այսպես նախապատրաստական։ Սա շատ կարևոր է նույնպես հարցը։ Այսինքն, սենց տենց ինդուստրիայի համար իրենց ավանդական ծխախոտը հիմնական իրենց product-ն է դինելու, իսկ նորարարական արտադրատեսակները խապկանք են նոր երիտասարդների մի խումբ, նոր կախվածություն ձեռք բերելու համար գրավել և տեղափոխել ընդաշտ։ Եթե չեմ սխալվում, ձեր վերջին հետազոտությունների շրջանում կար այն հետազոտությունը, որը ապացուցում էր, որ երկրորդ, որ մի քիչ ավելի գիտակից ենք մենք դարձել, հանրությունը մի քիչ ավելի պատրաստ է այսօր ասելու ոչ իմ կողքին մի ծխիր, ինչի հետևանքով երկրորդային ծխի հետևանքով տուժած մարդիկ ավելի քչացել են։ Եթե չեմ սխալվում, կխնդրեմ մի քիչ այս մասին էլ, եթե կարող եք։ Այո, ճիշտ նշեցիք, վերջերս մենք մի ծրագիր ենք իրականացնել Ամերիկայի Միացյալ Նահանգների, Վրաստանի և Հայաստանի առողջապահական կազմակերպությունների հետ համատեղ, և դրա նպատակներ կոալիցիաներ ստեղծել համայնքներում, և կոալիցիաների միջոցով, այսինքն երկրորդային ծխից պաշտպանվելու և երկրորդային ծխի քաղաքականությունները տարածելու հորիզոնական փորձ կատարել, այսինքն ոչ թե օրենքով վերևից պարտադրվել մարդկանց, այլ հենց համայնքներում, համայնքը պատասխանատու լինի իր համայնքներում աշխատեին, և ծրագիրը սկսենք 2018 թվականին, և նախնական հարցում ենք արել բնակության շրջանում, և նույն հարցումը կրկնել ենք արդեն 2022 թվականին ծրագրից հետո, երբ որ արդեն կոալիցիաները աշխատել էին այդ բոլոր համայնքներում, և այո, ճիշտ նշեցիք, որ երկրորդային ծխի ազդեցության ենթարկվելու նկատելի աճեր գրանցվել արդեն վերջնական հարցման ընթացքում, եթե համատենք 18 թվի հետ, տանը և աշխատավայրերում, այսինքն մարդիկ տանը և աշխատավայրում ավելի քիչ են ենթարկվում երկրորդային ծխի, քան դա 4 տարի առաջ, ինձ մոտ կուտակված հարցեր մնացին, տեսեք, երիտասարդների շրջանում ասում ենք, որ չի կարելի պրոպոգանդան այսպես է, այնպես է, բայց գրեթե կամ ամեն երկրորդ համալսարանում, երբ գնում ես, գրված է ծխարան, սա նորմալ է։ Այսինքն օրենքի մեջ տենց ինչ որ կետ կա, որ պիտի լինի տենց բան, իսկ ինչու է գրված ծխարան այնտեղ։ Դա արդեն հետևողականության կոմպոնենտն է, այսինքն որքանով են հետևողական տարբեր հաշագրգիր կողմերը օրենքի։ Այսինքն օրենքի օրենքով սահմանված է, որ պիտի լինի, թե որ պիտի չլինի։ Հանայն օրենքի ծխախոտի օգտագործման արգելք կա նաև բոլոր կրթական հաստատություններում, բնականաբար արգելվում է ծխախոտի օգտագործումը, սակայն մյուս կողմն ինչպես նշեցի, հետևողականությունը որքանով է դա իրականացվում, և մյուս կողմից օրենքի վերահսկումը, ինչքանով են իրականում վերահսկում, խիստ լինում, այո, եւ արգելում նման։ Մենք համարվում ենք ծխող ազգ, ինչ մեղքներս թարցում ենք։ Չէ, համարվում ենք։ Ստատիստիկա կա, որ թվից ինչքան են ծխողների քանակը, հիմա ինչքան է ծխողների քանակը, եւ այստեղ կանանց ֆակտորը որքանով է ավելացել, որտեղ վերջին 5 տարվա ընթացքում։ Կանանք ավելի թաքնված ծխողներին, բայց շատ շատ էին։ Հիմա ոչ թե բաց է ստացվում։ Վերջի երկու տասնամյակի ընթացքում գրեթե փոփոխություն չի եղել ծխախոտի օգտագործման
միջին արմամբ տղամարդկանց գրեթե 50%-ից ավել, այսինքն հասուն տղամարդկանց 15-ից 65 տարեկան տղամարդկանց 50%-ից ավել կամ մոտ 50%-ը, այսինքն ամեն երկրորդը ծխում է, տղամարդը այդ տարիքային շեմը, որ նշեցի, ծխում է, եթե ոչ ավել, այո, եթե ոչ ավել, իսկ կանանց շրջանում այդ թիվը երևի 10 տարվա վաղեմության թիվ կասեմ, 2-ից 3% էր, սակայն որոշ փորձագետներ նշում են, որ այդ թիվը ճիշտ չի, չէ, որովհետև արի կարծես մեր հասարակությունում կանայք փորձում են թաքնված դա անել եւ ասում էին, որ այդ ներքին գաղտնի հարցումները, եթե ճիշտ եմ ասում, հետեւանքով մոտարպես 30%-ի մասին է խոսքը, եթե ոչ ավելի, ինչը շատ, չէ՞, սխալեմ, իգուցե սխալվում եմ, երևի թե այս պահին այս այն այն 2-ը 3-ը 30 չէ, 8%-ի մասին էր խոսքը գնում, որ կարող է 8-ի մոտ լինի, բայց ներկայումս երևի պետք է կրկնել այդպիսի հարցումներ, որպեսզի հասկանանք, եւ քանի որ մեծ գրեթե ժամանակ չի մնում, այս ամենը մենք հասկացանք, եկանք, հանգեցինք ամենակարևորին, ինչ անել, ինչ անել այս շրջ, այս փուլում կոնկրետ, որտեղ շատ բան է արված ու ինչն է մնում հիմա անելու համար։ Հանրային ներգրավվածությունը կլինի իմ առաջի պատասխանը, որպեսզի բոլոր շահագրգիռ կողմերը, աշխատակիցները, մարդիկ, այցելուները, բոլորը իրենց մաս համար են այս օրենքի իրագործմանը, այսինքն հանրային ներգրավվածությունը եւ իրազեկվածությունը համար մեկ քայլը կլինի։ Կարծես թե դա։ Կարծես սա մեծագույն ու ամենակարևոր քայլն է, որ պիտի լինի, դուք ունեք ավելացում։ Չէ, ինչպես այո, հանրային ներգրավվածությունը եւ բնականաբար դենորմալիզացիան, այսինքն երբ որ մենք կսկսենք դիտարկել ծխախոտի օգտագործումը ոչ նորմալ երևույթ, այսինքն նոր նորմալ է այստեղ, ոչ թե հավես է, մոդայիկ է, չգիտեմ ինչ է, այլ նորմալ չի, ճիշտ չի եւ անառողջ է։ Սա պիտի դառնա, կարծես թե բոլորի համար շատ, բոլորիս համար ընդունելի մի բան, որ ծխելը լավ չէ։ Մենք էլ մեր կողմից իհարկե պիտի ավելացնենք, սիրելի հերոսայտող, մի մոռացեք, որ առաջին հերթին ձեր առողջության համար պատասխանատու եք դուք, եւ երբ դուք պատասխանատու եք ձեր առողջության համար, պատասխանատու եք նաեւ մտերիմի առողջության համար, ընկերոջ, երեխայի, ծնողի, կապ չունի։ Այնպես որ խնդրում եմ մի քիչ ավելի adekvat գտնվենք, եւ եթե դուք ուզում եք ապրել 70-80+ տարի եւ ապրել առողջ, ապա գիտեք թե ինչ պիտի անեք, օգտենել բոլոր վնասակար բաները առաջին հերթին ծխախոտը, եթե այն երբևէ ձեր կյանքում հայտնվել է ինչ որ պատճառ։ Կամ ինչպես ասում էր շատ այսպես տարիք առաջ իմ ծանոթներից մեկ, ասում է, դե չես ծխում, ուզում ես առողջ մեռնես։ Չգիտես, իր առողջությունը ամեն դեպքում կա այս ամենի մեջ։ Անչափ շնորհակալ ենք ձեզ աշխատանքի համար, շնորհակալ ենք, որ նաև մեր հյուրն եք եւ շարունակում եք բոլոր հնարավոր ու անհնար միջոցներով հանրային տեղեկացվածությունը այսպես ավելի բարձր պահել։ Ուզում եմ հիշեցնել, որ մեր տաղավարում էին Հայաստանի Ամերիկյան համալսարանի Ձրպանճան առողջապահական գիտությունների ֆակուլտետի գիտաշխատողներ, ինչպես նաև Ջոնս Հոփկինս համալսարանի ծխախոտի դեմ պայքարի որակավորում ունեցող մասնագետներ Ժաննա Սարգսյանը եւ Զարուհի Գրիգորյանը, եւս մեկ անգամ շնորհակալություն եւ հաջող ընթացք մեր բոլոր ընդհանուր գործերին։ Կրկին անգամ ասում ենք՝ մի ծխեք, ծխելը վնաս է առողջությանը, եւ գնում ենք առողջացնող գովազդի։ Այո։ Երկուշաբթի այսօր, եւ ասում են, թե երկուշաբթին ամենածանր օրերից մեկն է, բայց ուզում եմ շնորհավորել բոլոր այն ծնողներին, ովքեր այսօրվանից սկսած իրենք են արցակուրտի մեջ, որտեղ երեխաները արդեն արցակուրտի մեջ են։ Ես չեմ կարծում, որ ծնողներին շատ շնորհավորելու բան կա այստեղ։ Ինքը տանը մնալով ավելի վատ է։ Ինչո՞ս, գոնե մի քանի ժամ երեխան դպրոցում է։ Այսօր սիրելի մարդիկ, ովքեր կապ ունեն դպրոցական համակարգի հետ, կրթական համակարգի հետ, տեղեկացնենք, որ աշնանային արցակուրտներն են սկսվում 2022-23 թվականի ուսումնական տարվա աշնանային արցակուրտների մասին։ Խոսքը, որը տևելու է մինչև հոկտեմբերի 30-ը, բայց տարբեր դասարանների դեպքում, այո, տարբեր Հայաստանի կրթության գերատեսչության ղեկավարի հրամանով առաջին դասարանցիների աշնանային արձակուրդները կտրվեն հոկտեմբերի այսօրվանից մինչև 30-ը, երկրորդ դասարանցիները հոկտեմբերի 24-ից 30-ը, հաջորդ շաբաթվանից, այսինքն հաջորդ երկուշաբթից, իսկ 3-ից 12-րդ դասարանի աշակերտները կհանգստանան հոկտեմբերի 24-ից մինչև ամսվա ավարտը ներառյալ, այսինքն նոյեմբերի 1-ից կրկին դպրոց, back to school, ինչպես ասում են շատերը։ Այո, վերադառնան դպրոց։ Մենք էլ այս պահին սիրելի հերոսայտող շնորհավորելով, չգիտենք շնորհավորել պետք թե չէ, դպրոցականներին, ծնողներին, ծանոթներին եւ Բաքի աղմուկը սիրող հարևաններին, ասենք, որ ժամանակն է դիտելու տեսանյութ, որ պատմում մեր գործընկերների մասին։ Եւ կրկին անգամ նրանց ասենք շնորհակալություն։ Գնանք բացահայտելու։ Միշտ պետք է ասել շնորհակալությունները, լավ բան է։ Այո։ Propolian ֆրանսիական բրենդը, որը ավելի քան 40 տարի հանդես է գալիս բացառապես օրգանիկ և բուզիչ միջոցներով։ Պրոպոլիայի ամբողջ տեսականին, թե բուզիչ խնամքի միջոցները և թե սննդային հավելումները ստեղծված են բացառապես բնական և բարձր որակի ակնամոմից, մեղվակաթից, մեղրամոմից և ծաղկափոշուց։ Պրոպոլիա բրենդը ներկայացնում է ավելի քան 100 product։
առողջության, գեղեցկության եւ հիգիենայի համար։ Ինչպես գիտեք, մեղվի վրա գրեթե չեն լինում արաներ, եւ դրանով նա պարտական է իր իսկ կողմից արտադրված հրաշալի հակամարրային նյութին, որը կոչվում է ակնամոմ, պրոպոլիս։ Ակնամոմը հզոր միջոց է մոտ 100 տեսակ բակտերիաների, սնկերի, վիրուսների դեմ։ Ակնամոմը բարձրացնում է օրգանիզմի դիմադրողականությունը, լավացնում է հյութափոխանակությունը, ունի բարձր էֆեկտիվություն մաշկային հիվանդությունների ժամանակ։ Պրոպոլիսը ֆրանսիական ապրանքանիշի, պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում, Աստերիա դեղագործական ընկերությունը։ Պրոպոլիսը ֆրանսիական ապրանքանիշի ամբողջ տեսականին կարող եք ձեռք բերել Աստերիա դեղատնային ցանցից։ Կամ կարող եք զանգահարել 012 800 900 հեռախոսահամարին։ Ինչպես նաև կարող եք այցելել մեր կայք asteria.am հասցեով։ Վերադարձանք բարեկամներ, կրկին անգամ ասենք շնորհակալություն Propolia բրենդին, որը որ դուք կարող եք առողջ ժպտալ։ Այո, տեղեկացնենք կամ հիշեցնենք ուղղակի, որ Propolia ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում հանդիսանում է Աստերիա դեղագործական ընկերությունը եւ ողջ տեսանականին հասանելի կլինի, եթե դուք այցելեք asteria.am կայք կամ անեք զանգ 012 80 0900 հեռախոսահամարով եւ պատվիրեք արդեն հրաշալի ձայնով հեռախոսավարուհու հետ խոսելու ընթացքում։ Կամ հեռախոսավարի, չգիտեմ, նայես թե ով կվերցնի հեռախոսը։ Հայերեն լեզվի ընտրության համար, հա։ Կամ էլ գուցե։ Անցնենք առաջ, հիշեցնենք նաև, որ մեր գործընկերն է Աջափնյակ ստոմատոլոգիական կլինիկա, որն առաջարկում է գերմանական ալֆա դենտ ատամային իմպլանտացիոն համակարգը, որն էլ նորույթ է ոսկրային դեֆիցիտ ունեցող ռացիենտների համար։ Նշենք, որ առաջատար գերմանական գերժամանակակից ինովացիոն միջոց է սա, բնականաբար լավագույն մասնագետների վերապատրաստված մասնագետների միջոցով է արվում այս տեղադրումը։ Եվ իհարկե առանց ցավի է, սա շատ կարևոր է, եւ մինիմալ ռիսկեր կան այստեղ, այնպես որ կարող եք ձեր առողջությունը ապահովել Աջափնյակ ստոմատոլոգիական կլինիկայի օգնությամբ։ Նաև այս տարբերակը ավելի քան 80 երկրում է հայտնի, այս իմպլանտացիայի հա նոր տարբերակը, կարող եք գրանցվել նախապես, որպեսզի վստահ լինել, որ դա ձեզ կօգնի, այն ինչ ձեզ պետք է, եւ այլևանը խոսեք մասնագետի հետ։ Ամեն մանրամասների համար կարող եք զանգել 380088 հեռախոսահամարով 010-ը, խնդրում եմ չմոռանաք զանգարելիս, եւ նույնը 091-ով 380089 հեռախոսահամարով կամ այցելելու ժամանակը լինի Աբելյան 8-1 ապա Աջափնյակ բժշկական կենտրոն, առողջապտանք միասին։ Առողջությունից խոսելիս նաև պիտի հիշենք մեր մարմնի առողջության մասին, այո, e-sport բարեկամներ, մեր հաղորդման հոմանավորն է մարզ առողջարանային համալիրը, որը գործում է 2018 թվականից, իսկ համալիրը ներառում է մարզադահլիճ ջրի մաքրման 40-ստիճան ֆիլտրացիայի համակարգով, լողավազան 8 լողուղիակով, կարդիոպարապմունքների եւ մարտարվեստների խմբային մարզումների յոգայի եւ մանկական սրահներով ակումբում գործում է սպա կենտրոն, խանութ եւ սրճարան։ Եկեք ինսպորտ, օգտվեք իրենց կողմից առաջարկվող ծառայություններից եւ համոզված եղեք, որ կհեռանաք գո հաջորդ այցի ակնկալիքով։ Էլի այո, կվերադառնանք, հիշեցնենք, որ հեռախոսահամարն է սիրել հեռուստատեղ 044 44 94 49 կամ հասցեն, կարող եք պարզապես այցելել Պարուի Սևակ 8-3 044 44 94 49 Իսկ մեր համարները 5 անգամ ասել այսօր, շատ լավ։ Կարևոր է։ Ասելով առաջ, այո, նաև նշենք, որ իհարկե լավ պարապելուց հետո մեզ լավ ծնվել է նաև պետք, որպեսզի կարողանանք շատ լավ պարապել։ Իմի Միջայլոց, երբ որ ասում են պիցա, կարող եմ մտածեմ, որ քաշ կարող ես ավելացնել, բայց երբ որ պիցան ինքդ ես պատրաստում, կարող ես այնպես անել, որ չգիրանաս։ Իսկ դրա համար դες կարող ես օգնել պիցա այո հավելվածը, բարեկամներ։ Ինչպես է այն օգնում, ներբեռնում ենք հավելվածը սիրելի հեռուստադիտող, ընտրում ենք այն բաղադրիչները, որոնք որ ուզում ենք, որ լինեն մեր պիցայում, այսինքն դուք դառնում եք ձեր խոհարարը, եւ դրանով իսկ պատրաստված պիցան ձեզ արդեն ուղարկում են, այսպես հասցնում են, այո, տուն կամ աշխատավայրն, այս թե որտեղից եք պատվիրել։ Կարևոր բանն այն է, որ կարող եք պահպանել սա, եթե ձեր դուր եկավ համը եւ հաջորդի ուղակի կրկնել պատվերը, լինել առողջ, այսպես նաեւ կամ եթե դու մի լավ բաղադրատոմս ես հնարել պիցայ, կարող ես ուղարկել ինձ, ես էլ իմով պատվիրեմ կամ ինձ պատվիրես ինձ։ Մի խոսքով, ինչպես հասկացաք, այսպես ասում ենք այո պիցա այոյին եւ անցնում ենք առաջ։ Այո պիցա այոյին եւ անցնում ենք ապրես, շատ լավ է։ Լավն է, չէ՞։ Լավ, լավ սլոգան է։ Ասենք այո պիցա այո։ Ասենք շաբաթ, ասենք առաջ սիրելի հերթատող, բայց խոսենք անցած շաբաթ։ Այո, անցնող շաբաթ տևական անձրևներից հետո առաջիկա օրերին հանրապետության ողջ տարածքում տեղ-տեղ կրկին սպասվում է անձրևներ եւ կիսա անպամատություն, եւ պետք է դիտարկել, որ արդեն աշունը կիսել ենք մեջտեղից։ Այո, դե աշունը նորմալ է, որ պիտի այդպես լինի, ասեմ ավելին, խոր աշնան ենք հիմա մոտենում կամաց
ինչից կամաց, ես մի քիչ էլ ցրտելու, բայց ոչինչ, կարևորը դերձյուն չի գալիս, ես դեռ չեմ բողոքում։ Չես բողոքում, որովհետև ձեմերային անվատողեր չունես, թե ուրիշ թեմա։ Ուղղակի, որովհետև ես միշտ ընկրում եմ երբցյունը ու տենց տարբեր տեղեր վնասում եմ, ներում եմ ծին։ Մարդիկ երկու տեսակ են, անվատողեր չունեցողներ եւ անընդհատ զայթակող եւ ընկնող։ Այո, անցնելով առաջ սիրելի հերոստատիտող, ես պարզել եմ ինձ համար, որ կան մարդիկ, որոնք աշտանային անձրևից ունեն ալերգիա։ Ինչ-ինչ։ Քանի որ ես ալերգիկ մարդ եմ, կարծեմ բոլոր ալերգիաների ծանոթ եմ։ Ես եմ ալերգիկ անձրևից ալերգիա։ Աշտանային անձրևից ալերգիա։ Ես օրինակ վատ սերիալներից ունեի ալերգիա, անգրագետ մարդկանց հետ շփումներից եւ այլն, բայց չգիտեի, որ աշտանային անձրևից կարելի է ունենալ ալերգիա։ Փաստորեն կարելի է դա անել։ Ամենածանր կարկուտը աշխարհում երբևէ տեղացել է 1986 թվականին Բանգլադեշի Գոպալգանդջ քաղաքում է դա եղել։ Իստեղ Գոպալգանդջում էլ պիտի լիներ ամենածանր կարկուտը տեղացած, ուրիշտեղ չէր կարող լինել։ Լավ։ Կարկուտի ամեն հատիկի քաշը գերազանցել է 1 կիլոգրամը, սա կատակ չէ։ Այս կարկուտից մահացել է 92 մարդ, ուժել է շատ ավելի շատ մարդ եւ ցավոք նաեւ կենթանի։ Եթե դիտարկենք, որ մեկ կարկուտի չափը 1 կիլոգրամ է եւ այն ազատ անկումից գալիս է դեպի քո գլխին, ապա 1 կիլոգրամով չի գալիս գլխիդ։ Գալիս է շատ ավելի շատ, 1 կիլոգրամ, այո։ Տեղափոխվենք Պորտուգալիա, որտեղ Անդրևը հարգելի պատճառ է, որպեսզի մարդը աշխատանքի չգնա, չէ՞, որ նա կարող է թրջվել եւ հենց այդպես լավ չաշխատել։ Իսկապես, որ թացմարդու գործնում է պետք։ Այո, իմիջիալից Անդրևը զուրկ է հոտից, իսկ դրա ժամանակ զգացվող հոտը ցիանի եւ ակտինոբակտերիաների հոտն է, ակտինոբակտերիաների հոտ։ Այսինքն թարմ հոտը, այդ ակտինոբակտերիաների հոտն է։ Իմանաք, բակտերիայի որը սկիզբը չէ, բակտերիայա ինքը, որի հոտը մեզ թարմ է թվում։ Տես ինչ պատ։ Իսկ բակտերիան ված բան չէ ընդհանրապես։ Մենք այդպես են սովորած։ Լավ բակտերիա լինում, հա։ Փաստորեն։ Լավ հոտով հաստատ լինում եմ, դա չգիտեմ։ Մարտը կարող է անձրևի տակ մնալ եւ չթրջվել, եթե գտնվում է անապատում իրականում, անապատներում անձրևները իհարկե տեղում են նույնպես, բայց այն տեսնել եւ անգամ զգալ հնարավոր չէ, որովհետեւ չի հասնում ինքը, այո, գետին չի հասնում, քեզ էլ չի հասնում, այնպես որ ինքը տենց հոտի մեջ է անձրև գալիս, գոլշանում էլ։ Անձրևի իմիտացիա է, էլի։ Հա, երկրից։ Իբր անձրևն է ինքը։ Այո։ ԱՄՆ-ի Օհայո նահանգի Ուայնսբերգ քաղաքում ամեն տարի հուլիսի 29-ին անպայման անձրև է գալիս եւ այդ երևույթը կտեվի մոտ 100։ Լուրջ, վայ, ինչ լավ է։ Իսկ հիշում ես, գիտեմ ինչու, հետաքրքիր կլներ հասկանալ։ Օրինակ մենք նաեւ մենք հայրս նաեւ նկատել ենք, որ յուրաքանչյուր ապրիլի 24-ին էր անձրև գալիս եւ ամեն անգամ, երբ որ գնում ենք ծիծեռնակապեր, պարտադիր անձրևանոց ենք վերցնում հետներս, որովհետեւ չգիտես ինչու միշտ անձրև էր գալիս, բայց այնպես չէ, որ ամեն տարի նույն օրը անպայման անձրև էր գալու։ Իսկ այստեղ wine իսկապես ապրիլի 24-ին ես էլ եմ հիշում, որ անընդհատ, այո, միշտ գիտեինք վստահ որ անգամ եթե մոցաները խտացնում ենք, ասենք որ ամպերն էլ է եկել, երկինքտել է լացում ես ամենի համար, բայց կա այդտեղ իրականություն։ Անգամ եթե ամսի 23-ին ու 25-ին արև էր եւ կարծես թե շուտով ամառը, միևնույն է 24-ին լինում էր անպամատ ու անձրև, այո, եւ դա խորհրդանշական է։ Վերջերս նկատել եմ 1-2 տարի կարծես թե որ անպամատ եղել, բայց անձրև չի եղել։ Կամ էլ ուղղակի եկել է ու չի հասել, ինչպես հաստատվեց, չէի ուզում ասել, բայց լավ, հոնց կուզես, ինչևէ։ Հնդկաստանի Չերապունջի քաղաքը համարվում է ամենաանձրևառատ աշխարհում։ Առհասարակ Հնդկաստանում անձրևը շատ կարևոր է, ինչպես գիտենք, այնտեղ ես հիշում եմ իմ աշխարհագրության ուսուցչուհին հստակ մի բան էր ասում, ասում էր, այնտեղ ինչ-որ կոնկրետ քաղաքների մասին էր բնական է ասում, ասում էր, տարվակեսը աղոթում էր, որ անձրև գա, հետո անձրևը սկսում է գալ, այլ մյուսքեսն էլ աղոթում էր, որ անձրև չգա, որտեվ, այո, ինչ-որ տենց, որովհետև այնտեղ տարեկան 26460 մմ տեղումներ են լինում, որը որ սարսափելի շատ է, շատ շատ այդ անմարդկային շատ է դա։ Ռիսկը կամ այն է, որ կլինի երարտ, կամ էլ այն է, որ բերքը կփչանա։ Կամ կլինի ցեղ ու բերքը կփչանա։ Ու բերքը կփչանա։ Այո, այսպեսի մի բան է այնտեղ կատարվում։ Դե ինչ առհասարակ հիշենք, որ անձրևը շատ այսպես ռոմանտիկ մի բան է։ Ռոմանտիկ մի բան ուզնեի ասեի, եթե անգամ որևէ այլ բան ձեզ չի հետաքրքրում, ապա այո, անձրևը ռոմանտիկ է, կարելի ամենաքիչը տերյան հիշել եւ այսպես ջերմությամբ լցվել, աշտանային անձրևը կրկնակի ինձ համար գոնե, հիշենք որ անձրևներ մեզ պետք են, որովհետեւ ծառերը պիտի նույնպես ծառերը բույսերը պիտի սնվեն, ջրախոսը պիտի առաջանան, որտեղից ֆիսոներն ու միոպը, հապերի սովածենք մարդկանց, ջրախոսը որտեղից շունիկները, փիսիկները ջուր են խմում, ինչպես նաեւ թռչունները, եւ այո, ջրամբարներն են լցվում, ինչից օգտվում ենք էլի մենք, այնպես որ եկեք նության ցանկացած դրսևորման է, ասենք շնորհակալություն, որտեղ բնությունը շնորհակալ է լինում մեզի պատասխան։ Եվ թող միշտ անձրևից հետո ծիածան լինի։ Այո, դե ինձ սիրելի հերոստայտող, մենք անցնենք առաջ, եթե դեմ չեք, եւ խոսենք այլ թեմաների մասին, որոնք որ կարող են այսպես հետաքրքրել շատ ու շատ մորոսա մելոմաններին, օրինակ կարող է դա անել երաժշտությունը։ Yeah.
Ես առաջարկում եմ այս պահին այո, լսել մի շատ կարևոր երգ, որը որ վերջին շրջանում կրկնակի աղմուկ է բարձրացրել, որովհետև մեր անհաջող հարևանները հերթական անգամ որոշել են փչացնել։ Անհաջող հարևաններից թուրքերը, այն մեկերը չեն։ Դե տենց չի որ, նույնքան ինչպես անհաջողությունը։ Հա, չէ, ուղղակի երկու կողմից են անհաջող հարևանները, այո, որոշել են ինչ-որ բան էստեղ փչացնել։ Խոսքը իհարկե Նեմրայի Նարե երգի մասին է։ Եկեք բոլորս միասին եւս մեկ անգամ լսենք այս երգը, հիշենք այս երգը եւ այստեղ կարևոր բան կա, կարող եք այցելել YouTube Նեմրայի այսպես կա ալիք, հա, ճիշտ եմ ասում, Նեմրայի ալիք եւ այնտեղ ֆիդբեք բաժնում գրել, որ անգլերեն լեզվով ցանկալի դանել, որ սա հայկական երգ է, որ սա ընդհանրապես այդ ամենը պիտի արվել Spotify-ում, բայց եթե շատերը չգիտեն Spotify-ը ինչ է, թող YouTube-ում անեն։ YouTube-ում էլ կարող եք ցանել, բոլոր հասանելի հարթակներում կարող եք ցանել, որպեսզի ինչքան շատ մարդ սա տեսնի, միջազգային աշխարհում առհասարակում այնքան լավ, այնպես որ եկեք Նեմրալ լսենք միասին։ Արի արդից օգտվենք, ուղարկենք բարևներ Նեմրացիներին, այո։ Մենք սիրում ենք Նեմրացիներին։ Ֆրոնտմենին, Վանին հատկապես, որտեվ հիմնականում բոլորին եմ սիրում Նեմրային։ Չէ, ես ուզում եմ ասել ֆրոնտմենին, որտեվ հիմնականում նա է խառրես գործերի մեջ, որ ժանրում եկեք գրենք, որ սա հայկական է։ Այո, չմոռանանք, որ պիտի թե ինչ պիտի անենք։ Քեզ ուշքով համբերություն, Վան։ Մեզ բոլորիս, ձեզ ավելի շատ սիրելի Նեմրացիներ, իսկ մենք հիմա անցնում ենք առաջ ու գովազդին այսքան է մնացել։ Մի քիչ էլ գովազդ ու էլի կխոսենք։ Երևի մենք։ Վերադարձել ենք սիրելի հեռուստադիտող, ուրախ ենք, որ շարունակում ենք մնալ ձեզ հետ, դուք էլ մեզ հետ։ Եվ քանի որ համերը թե կեսօրը պիտի ասենք բարի ցերեկո, բայց մենք ասում ենք բարելույս, որովհետև ցերեկոն որն է։ Դե կա երեկո, կա ցերեկո։ Հա, բայց քանի որ մենք առավոտվա հաղորդում ենք, կրկին ասենք բարելույս։ Ասենք բարելույս ու շնորհակալությունների շարքում իհարկե ավելացնենք նաև S. Oliver Խանութ սրահը, որը ապահովում է մեր եթերային արտաքինը, ինչպես նկատում եք, հիշեցնենք, որ S. Oliver-ը գտնվում է Երևան Մոլում սիրելի հեռուստադիտող, ասեմ նաև որ այնտեղ հիմա հետաքրքիր ձեղչային համակարգ է գործում, այնպես որ կարող եք այցելել եւ անունը Գերճկուն ձեղչերեն այնտեղ։ Լավ, Գերճկուն ձեղչերեն այնտեղ կարող եք այցելել եւ դուք էլ կրել այն հագուստը, որը որ ոչ միայն գեղեցիկ է, այլեւ շատ հաճելի է մարմնին։ Մեզ համար դա օրինակ է։ Ասա որ վերնաշապիկը սազում է ինձ։ Ես ճիշտ ասած այդքան էլ վերնաշապիկա սազ չեմ, բայց այս Օլիվերի վերնաշապիկը ինձ սազում է։ Գիտես ով է վերնաշապիկա սազ։ Ով։ Մեր ֆենոմեն Էջի հերոսը։ Իսկ գիտես ով է մեր ֆենոմեն Էջի հերոսը։ Ով որ վերնաշապիկի հագնում։ Արշիլ Գորկին է մեր հերոսը։ Եկեք դիտենք ֆենոմենը նրա մասին պատմում։ Գնացինք։ Zoro yem tiny Goro Neroş khore Arşil Gorki Yes Gorkinem Դրա համար պարտական եմ մեր հայ արվեստին, նրա խաչասերումներին, նրա բազմաթիվ հակադրություններին, մեր ժողովրդական երևակայության հայտնագործումներին։ Այդ ամենը մեր հայրենի երկրի բանահյուսությունը եւ ֆիզիկական գեղեցկությունը ես փորձում եմ ուղղակիորեն արտացոլել իմ գործերում։ Ոստանի Կադոյան, նույն ինքը Աշիլ Գորկի, ծնվել է Արեմտյան Հայաստանի Վանի Հայոց Ձոր Նահանգի Խորգոմ գյուղում։ Նախնական կրթությունը ստացել է Խորգոմի եւ Վանի հայկական դպրոցներում։ 1915 թվականին Հայոց Մեծ Եղեռնի հետևանքով լքել է Վանը եւ մոր ու երեք քույրերի հետ տեղափոխվել Իջմիածի։ Մենք մեր հայրենիքի մի մասն ենք, չարաղետ փոթորիկներից շպրտված հեռու։ Ես մեր հայրենիքն եմ երազում եւ կարծես հայկական դարավոր մի ոգի շարժում է ձեռքս։ Մեր հայրենիքից հեռու ստեղծելու Խորգոմի պարտեզները, ծորենի, դաշտերի ու բանջարանոցների ուրվապատկերները։ Այս խոսքերով է նկարիչը նկարագրել իր հոգում բույն դրած հայրենիքի կարոտն ու հոգեպենջ բաժանումը։ Հետո նրանք Էջմիածնից Երևան են տեղափոխվել։ Գորկին սովորել է տեղի թեմական դպրոցում, որտեղ ուսանել է նկարչություն եւ փայտի փորագրություն։ Սակայն դժվարագույն ժամանակահատված էր։ Ամենուր ցեղասպանությունից մազապուրտ եղած որբեր, սով, մոլեգնող հիվանդություններ ու համատարած աղքատություն։ Գորկու ընտանիքը նույնպես բախվեց այս բազմաթիվ խնդիրներին։ Ամենացավագին հարվածները իր վրա վերցրեց Արշիլի մայրը, սովից ու հիվանդությունից վերջնականապես հյուծվեց եւ 1915 թվականին Երևանում փախչանվեց։ Մոր մահը կոտրեց պատանի ոստանիքի սրտում դեռ ապրող հավատի ու հույսի սյուները, եւ այն ընկալումը, որ նա այլևս որ
հաղորդեր, կնիքի պես տաճվեց նրա ճակատագրին։ Որդուկի երակները, որ ցցվել էին վշտի պողքումից, մահվան մահը, մեր աստվածային մոր սովամահ լինելը և երեխան, որ տեսնում էր նրա գեղեցկությունը, լսում նրա քնքուշ գրաբարը և պահում նրա նուրբ լույսն իր սարսափահար ձեռքերի մեջ, այլևս հնարավոր չէր ապրել Երևանում, որտեղ տառապանքն ավելի շատ էր խեղդում, քան փոշին, և Աշիլ Գորկին քույրերի հետ որոշում է կայացնում հեռանալ Հայաստանից դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Մեծ քույրերը տեղափոխվում են։ Հետո 1920 թվականին Գորկին է փոքր քրոջ հետ հեռանում Հայաստանից։ Սկզբում իհարկե դժվար էր, հայրենիքի կարոտը ամենուր զգացվում էր։ Վերջինիա Նահանգը հիշեցնում է մեր Հայաստանի հարթավայրերից մեկը, հատկապես երբ իջնում էինք Արարատ Արաքս դաշտավայրով, հիշում էր Գորկին։ Նա ներգաղթել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներ հայկական ավանդական ինքնությունով, որն արդեն խեղաթյուրված էր։ Նրա համար հեշտ չէր գտնել սեփական տեղը ամերիկյան հասարակությունում և կառուցել իր նոր ինքնությունը։ Հնարավոր է հենց այդ խնդիրը լուծելու համար Ոստանի Կադոյանը 1924 թվականին փոքրիկ Watertown-ից տեղափոխվում է Մեգապոլիս, Նյու Յորք։ Կյանքս նման է անհանգիստ ծովի, որ նալեկոծվում է տխրությունից ու վշտից։ Ես երեք գաղափարների արտադրանք եմ՝ մաքրություն, տանջանք և հասունություն։ Տանջանքները հիվանդագին են, բայց անհրաժեշտ։ Ես միշտ զգում եմ մենակությունս, նույնիսկ ընկերներիս և հարազատներիս շրջապատում։ Նա սովորել է Նյու Յորքի ազգային ակադեմիայում, ապա արվեստի կենտրոնական դպրոցում, որտեղ էլ 1926 թվականից 5 տարի դասավանդել է գծանկար և գեղանկար։ 1924 թվականին փոխել է անունը դառնալով Արշիլ Գորկի, այդ կերպ ակնարկելով իր սիրած գրող Մաքսիմ Գորկուն։ Առաջին անհատական ցուցահանդեսը տեղի է ունեցել Մելոնի պատկերասրահում 1931 թվականին։ 1930-ականներին Արշիլ Գորկին սկսել է սերտորեն համագործակցել Սյուար Դևիսի, Վիլեմ Դ Կունինգի և Ջոն Գրեմիի հետ։ 1935 թվականին ամուսնացել է Մարնի Ջորջի հետ, սակայն նրանց ամուսնական կյանքը տևել է ընդամենը 1 տարի և ավարտվել ամուսնալուծությամբ։ 1939 թվականին Գորկին մասնակցել է Նյու Յորքի համաշխարհային ցուցահանդեսի դեկորատիվ աշխատանքներին։ 1941 թվականին ամուսնացել է երկրորդ անգամ Ագնես Մակրոդերի հետ։ 1944 թվականին ծանոթացել է Անդրե Բրետոնի և այլ հայտնի սյուրրեալիստների հետ։ Առավել հայտնի են Գորկու հետևյալ գործերը. Բնանկար Սեզանի ոճով, ինքնադիմանկար, Այգիներ Սոչիում, Ակլորի լյարդն ու կատարը, ինչպես է իմ մոր ասեղնագործ ոգնոցը ծավալվում։ Խմորումները, նրանց ներքին հույզերը, խռովությունները, վաղ թե ուշ ինչ-որ մի տեղից, ինչ-որ մի վատ կամ լավ հետևանքով դուրս են գալիս։ Մեզ հասնում են ստեղծագործությունների տեսքով, այո, իսկ իրենց կյանքի համար դրանք շատ հաճախ ճակատագրական են լինում։ Այսօրվա համար մենք պատրաստել ենք այսքանը, սիրում ենք ձեզ շատ խոստանում վաղ հնարավորության նորից տեսնվել, իսկ հիմա առաջարկում ենք լսել վերջին տեսահոլովակը այսօրվա համար, բայց դա անելելի միասին, ամենակարևորը սա է։ Կհանդիպենք, բարեկամներ, ժպտացեք և եղեք առաջ։ Գորսուջյանի հեքիաթային ձայնն ենք լսելու Project LA-ի մեր եթերում։